Parantez, e faiegac imagine armini ale benani haidakri yegot oiva verchin panelin. Ai sova mer panelin ite duz yev donce. Ai think an inch neri yev inch khusapil anelen. Mer panelin masnaktsognern en Angela Dagliana, Sevak Demirciana, Meher Boyajani yev George Tabakiana. Yes moderator bilam ais panelin. Voi galvor hartser da mer masnagitsnerin yev karoganan irenk tser het gisel Amena heda kirkir badmutyunner, mtkere yev khorutsnere irents protsen yelnerov. Khntsem tsangatsats yete hartser unik, Facebook-i live chat-i vra azad skatsek krek, u menk hedo gantsatarnank tser hartserun. Ais paneli nabadagi tsezi khist protokol dal che, ha? Aisinkan inch jishtnel, inch chnel, aveli guzenk mer portsa gisel tser het yev darpes zrutsnerov tuk karoganak tser antsnagan gardzika gazmel yev unenak tser yurahaduk portsa. Yes inz gal tsevov nergayatsnem, uremen yes araznem, tsenvel metserem Lipanan, hajakhelem Melankton yev Hayk Aslanyan Jemalyan tvrotsa, im bachelor's datselem computer science-i Lipananyan hamasaranen yev hedo Hayastan yegadzem Bertrand Arminia tebi Hayk tsrakrov. Եվ հիմա վերջնական դերապոխված եմ Հայաստան եւ գսպավիմ IT project management-ով։ Գխնդրեմ մեր մասնակցողներին իրենց ներկայացնել եւ երևի սկսենք Անժելա Դավլյանին։ Անժելա ջան, խմսեմ։ Բարև բոլորին։ Նախ շնորհակալ եմ Լիպետ Արմենիայեն, որ ինձ այս առիթը ընձայեց եւ այս օգտաշատ արձանց ֆորումը կազմակերպեց։ Ես Անժելա Դավլյան եմ, լիբանանահայ։ Հայաստան դեղափոխվեց անցյալ տարի 2019-ին, Լիբանանի մեջ ավարտած եմ Հայկազյան համալսարանը, BA-ս ստացած եմ գրթություն, Elementary Education and Teaching Diploma, աշխատած եմ համասկայնի Վահեսետյան գրախանութի եւ Դիսիտուտյան ծուսասրահի ներս, ինչպես նաեւ Վանացային ռադիոգայանեն, նշանավորներ հայդակիրը հաղորդած եմ, ներկայիս կբնակեմ Հայաստանի մեջ, ուսանիմ Երևանի Պետական համալսարան, Հայագիտության մագիստրատուրաս։ Սեվակ, կլսես ինձ։ Այո։ Այո։ Խնդրեմ, ցունքես գնաս ներկայացնել։ Բարև ձեզ, նախ մեսի ռպատինս չանսին համար, իմ անունը Սեվակ Դեմիրջան է, ես մեծած եմ Լիբանան, ավարտած եմ Հայկազյան համալսարանը hospitality, master's degree in management, եւ ռեստորանի բիզնեսի մեջ եմ մոտավոր 12 տարի, անցյալ տարի ապրիլին դերապոխվեցա Հայաստան, ես եմ գնացել Պատինգ ռեստորան Սոֆիստանով Կասկադի վրա եւ հուսալով ամեն ընտանիքս մեզ հետ կփոխադրվի Հայաստան շուտով։ Thank you։ Շատ շնորհակալ եմ Սեվակ։ Անցնենք Մեհերին, Մեհեր ջան։ Բարև, ես Մեհերն եմ, Բոյաջյան, անկանոնիվս ես ալ շնորհակալություն ուզեմ հայտնել Ռիպետին այս արիթին համար։ Ես ծնած եմ Բեյրութ, հաջողած եմ Նշան Փալանջան Ջեմարան, 2003-ին բախտավոր եղած եմ, որ կորձի բերմամբ տեղափոխված եմ Արցախ, ոն մնացած եմ 3 տարի եւ նույն կորձի շարունակությամբ տեղափոխված եմ Երևան։ Մինչեւ այսօրս։ Շատ լավ, մերսի Մհել։ Անցնենք Ջորջին։ Բարև, ես Ջորջն եմ Տաբակյան, ծնած եմ Լիբանան, Զահալե քաղաք, ավարտած եմ Ամերիկյան համալսարան Electrical Engineering։ Հետո տեղափոխված եմ Դուբայ ու տարի հոն ապրած աշխատած եմ։ 2011-ին ընտանիքով տեղափոխվեցանք Հայաստան։ Հայաստան տարբեր ծրագրեր եղած են, մասնակցած եմ։ Առաջինը իմ ամենակարևոր ծրագիրը Ռիպետ Արմենիայի հիմնադիրներին մեկն եմ ես, ընկերներով միասին հիմնեցինք։ Տարբեր բիզնեսներում եմ եղած եւ 5 տարի առաջ միացա Արար հիմնադրամին, որ աշխատի բանակին եւ զինված ուժերին հետ։ Եվ 5 տարի է հիմա մեծ մասը ժամանակին բանակին հետն եմ եւ վերջերս նշանակվեցա Պաշտպանության նախարարի խորհրդական։ Շատ շնորհակալ եմ Ջորջ ջան։ Երևի արդեն անցինք հարցերուն, առաջին հարցը գուզեի ուղղել, ինչը ցեզ մղեց Հայաստան դերապոխվելու։ Անժելա ջան, սկսենք քեզ մով։
Ուրեմն սկսելու համար նախ յուրաքանչյուր սփյուռքահայու երազ եղած է վստահ Հայաստան տեղափոխվել։ Սա մեծ ամասնությունը։ Իմալ անշուշտ մանկութենես երազս եղած էր, որ օրի մեկը կամ եւ Հայաստանի մեջ մշտական ասենք բնակություն հաստատեմ։ Անշուշտ այդ երազը հիմնական բաժաններեն մեկն է, բայց ավելի ասենք տերտաբաժարը ուսումս, ինչպես որ քիչ առաջ նշեցի, ես այժմ ուսանիմ pedagogan համալսարանի մեջ եւ ասենք ընդրած եմ հայագիտություն եւ այդ պատճառով ասենք թե ուսումս եւ թե հայրենիքի հանդեպ ունեցած երազս կամ գարոդս կամ սերս ինձ դրտեց մղեց որպես ես կամ եւ Հայաստան հաստատվի։ Շատ եդակ է, մերսի Անժելա ջան, ասենք եւ Սևագին experience-ին։ Սևաջան, ինչ մղեց քեզի, որ Հայաստան տեղափոխվեց։ Ինձ միշտ երազ եղած է, որ Հայաստանի մեջ ունենամ օբեկտ, ռեստորան, որ գնամ in experiences կամ մեր culinary experience Հայաստանի մեջ զարգացնել, եւ չանս ունեցա անդադարի կամ Հայաստան, եւ քիչ շատ երազս իրականացավ ունինք ռեստորան Սոֆիստանով եւ ինձ համար Հայաստանը բիրը լրիվ ուրիշ բան է, ես աբրազ եմ մեխանիկա, աշխատած եմ մեխանիկա, բայց ինձ համար Հայաստանը երազ էր եւ փառք Աստծո այս երազին իրականացավ ինձ համար, հուսալով որ ամենից դեստինին գավաքին քո Հայաստան։ Շատ ավո երազ եմ, ես սեվակ անցնենք մեհերին։ Քիչ առաջ ինչպես որ ես սի կորձի ֆերման փեր որ եղած էր, ես քիչ շատ արագ երեւի դերտամ առաջին այցս Արցախ եւ Հայաստան 97-ին եղած էր ուսանողական եւ երիտասարդական բանակումին եւ վերադարձի ժամանակ միշտ կմտածի որ արդյոք հաջորդ արիթը ինչպիսի արիթ մը դիլա եւ երբ պիտի ելա։ Ուրեմն այդ արիթը եղավ բարեփախտաբար նորեն գսեմ ախտավորություն ունեցած եմ որ 2003-ին կորձի ֆերմամ կորձներ որ ճիշտ ասած Իմբարակայից մղեց եւ ես կորձի ֆերմամ տեղափոխվեցա Արցախ Ստեփանագերդ on մնացի 3 տարի եւ անգեյետ շարունակեցի նույն կորձի ֆերմամ ես հիմա առաջին Viva MTS-ի հաշվաբուճան ոլորտի պատասխանատու եմ Եվ հոն տեղափոխվել է վերջ Երևան անշուշտ ընդանյոք աշխատիմ եւ անշուշտ կաճարեմ բոլոր անոնք որ ցանկություն ունին հաջորդ ասեն քիչ վերջ արդեն կանտրատարնան գա մի հարցերի բայց հիմնականը իմ լավ անցնենք Ջորջի Ջորջի experience-ով ինչն է քեզ մղած, ինչը քեզ մղեց, որ տեղափոխվես Հայաստան, Ջորջ։ Ինչպես բոլորը ասին, Հայաստանը միշտ մեզի երազ եղած է, եւ մենք բզդիկ դարիքեն մեզի սորվեպան, միշտ սորվեցած են, որ Հայաստանը հայրենիքն է, մեր արմատները, մեր պատմությունը, մշակույթը ամեն ամտեղ է։ Բայց բաներ մի վերսեն Հայաստանը այս օթի մեջ ինչ որ բաներ միջև առաջին կալը ծստը 2004 հոս կալուս մի քանի ժամ հետո որ հասկացա որ այս վերշնական հայրենիքը հոսի ուրիշ տեղ չունի բայց նորեն ամեն emotional phone-ի վրա էր այս զգացական phone-ի վրա էր ավելի խելքով չէինք մտածել որ ավելի զգացականներ հետո դարբեր ընկերներու ծանոթացա որ բոլորը սկսան մտածել հայրենտարության մասին Եվ հասկացանք, որ միակ Հայաստանը պետք է դառնա մեր բոլորի հայրենիքը։ Եվ եթե մեր հայրենիքն է, պիտի կանք ոստեղ ապրենք։ Ուրիշ տարբերակ չկա։ Դուրսեն նայելով գենացներ խմելով երգիր չեն կնար, ոչ կարուցել, ոչ էլ ապրիլ ոստը։ Եվ ուրախ եմ, որ մեկ տարի հետո, այսինքն մեկ տարի պլանինգ անելու հետո 2011-ին վերջապես տեղափոխվեցանք Հայաստան։ Շատ ուրախ եմ։ Հիմա որ մեր ընկերները մոտավոր իմանում են իմացան ու գեգուկակ, երևի ավելի քիչ խոսենք challenge-ների, դժվարությունների մասով։ Ինչ challenge-ներ ունեցաք, ինչ դժվարություններ ունեցաք առաջին 6 ամիսը, երբ տեղափոխվեցաք Հայաստան։ Անժելա ջան։ Հիմա բնական է, որ որևէ երգիր, երբ որ ճամփորդես մշտական բնակություն հաստատելու համար, վստահ որ պիտի հանդիպես դժվարություններ ու պիտի
Բիդի ունենաս տարբեր, ասենք նախքան հաստատվիս քո միտքիդ մեջ բիդի ունենաս տարբեր ագնգալիքներ, բայց իրականության առջև երբ գտնվես, դերևս քո մտաբատկերդ, ասենք գամքու ագնգալիած այդ տարբեր բաներու բիդի հանդիպես։ Հիմա իմ անձնական փորձառությունս եթե ասեմ, ես ալ այո ուսումնասիրված եւ այսպես բրբդումներով եկած եի Հայաստան, բայց ինչպես որ էսի ամենը մեծ դժվարությունս իբրև առաջին ասենք մեկ շաբաթը կամ ասենք երկու-երեք շաբաթը շրջանի ընդրությունն էր, թե մի քանի անգամ արդեն ունեցած եմ գալու Հայաստան, բայց բդուիդի նպատակով եւ մշտական բնակություն հաստատելու համար դարբեր են երկու ասենք դարբեր ուղություններ են։ Ամենը մեծ դժվարությունը, որ այսինքն փորձեցի դիմակրավել առաջին ընդրեց շրջանը, որ շրջանը Հայաստանը շատ գեղեցիկ ասենք երկիր է շրջաններով լեցուն, դժվար էր ինձ համար ընտրել, որ շրջանը ինձ համար ավելի ծրություններով լեցուն է, լա երտեպեկության գողում է, լա ասենք համացարանիս ասենք ջամպու գողում է, ամշուկայի գողում է, այսինքն սերիկս որ կամ բրբդումներով կամ շրջաններով մասին դեղեկություններով եկա, բայց երբ որ իրական կետնի վրա գտնվեցա, այսինքն այս դժվարությունը քիչ մի ինձ համար, մինչև որ ընդրեմ շրջանը կամ ասենք միջավայրը, ադի քիչ մի համար ամենամեծ դժվարություններս մեկն էր գնամս։ Շատ լավ, մերսի Անջելա։ Սևակ, երբ որ սոֆիստի միտքը գալ, երբ որ գուզեիք որ այս բիզնեսը սկսիլ, ինչ խնդիրներ, ինչ դժվարություններ առաջ կանգնեցաք, որ կամ կսպասեիք, կամ չէիք սպասել գոլ։ Thank you. Իրականչունը ինձ համար մի քանի դժվարություններ գար և նույնիսկ հիմա մի դարի վերջ դեր այդ դժվարությունները գան, մեկ այդ կալչուրը շակն է, որ շատ դարբեր մտածելակերպ կա մեր սպիրկային և դեղատին, և իհարկե մենք հոս գա բրինքոր, պիտի շեղվինք իրենց մտածելության, պիտի շաղվինք իրենց հետ, այդ մի քիչ ինձ համար դժվար էր, մինչև որ հասկանան, ես որ եկած եմ ասենք different background lezun irents ornakos yes kanevor kaskadi vraim oragan shad martu het kishvim lezun parer ornak indramar shad met shoker vor jovut shad aveli ruseren parg kordade kan hayrena eten yes arach mik dar arach vor kam kichmes kseta hayrena slavatsen yev rosa sa ruseren yalavarcheve so adin zama shad tushvarutyun er yergu irents haskanal բիզնեսի առումով իրականչունի շատ դժվար մարկետ է Հայաստանը և շատ saturated է, so ռեստորան բիզնես ոստերը կիչ ու դժվար է, կանի որ պիտի հասկնանք իրենց ամեն ինչը ընդունակ չեն, շատ բաներ գուզեն ընդունի, շատ բաներ չեն ուզեն ընդունի, so շատ դժվար է և շատ փոխեցինք այս մեկ դարվա մեջ ռեստորանին view-ն և team-ը, կանի որ ինչպես որ մենք սկսում ենք, ես եմ Սարինա դիգինես, մտածած էինք սոֆիստիկա ապարը շատ լավ էր, բայց այնքան չէր, որ հիմա վերանք փոխեցինք ճաշի տեսակը, փոխեցինք ալկոհոլի տեսակը, փոխեցինք մթնոլորտը, սո գրնամս էլ մինչև հիմա դժվարություն է և գուզեմ ամեն մարդ իմանա, որ մինչև որ Հայաստան պիտի գամ, մեկ հատ բիզնես պիտի դնեմ և բում պիտի լա, դժվարությունները շատ են, մտածելակերպը դարբեր է, մանավանդ food and beverage-ի մեջը շատ դարբեր է, so մենք market study-երինք, բայց մինչև իմ ավելորդ market study-ինք ենք որ, մինչև իմ ավելորդ փորձենք որ ավելի մենք դեղացին հասկանալ, քանի որ հիմա ես այդ ռեստորանը Հայաստանի համար է, Երևանի համար է, Երևանցին համար է, so արդյոք ինձ համար challenge է, մի այդ culture shock-ը քիչ մի ժամեր էր, բայց ոչինչ, գսովինք որ։ Շատ լավ, մերսի շատ, կգարձեմ որ, չունքի շուգան ինչպես որ սիր դարբեր է, Լիբանան և Հայաստան դարբեր շուգաներ են, ինչքան ասենք հայ ենք, բայց շատ դարբեր շրջանակներ ենք, քանի գուկանք, at market research երևի շարունակական բան է։ Անցնենք Մհերին, Մհեր ջան, քո experience-ը մի քիչ դարբեր էր, այսինքն դու կորձով ես գազել, բայց ինչ տեսակի challenge-ներ ունեցար, հա։ Ճիշտ ես, Արազ, ես իմ որոշումս կայացնելով որոշեցի դեղապոխվել,
բայց իմ challenge-ս կամ մարդահրավերս, այսպես ասած, այնպես մներ, որ ես Երևան չեգա։ 17 տարի առաջ 2003-ին ես ամիջապես տեղափոխվեցա Ստեփանագերդ։ Հիմա ով որ այցելած է Ստեփանագերդ կամ Արցախ իմասնավորի 17 տարի առաջ եւ այսօր ուրիշ է, ապրելակերպը ուրիշ է, դժվարությունները իսկապես ուրիշ է։ Իմ օրինակը ստալով մանավանդ, ես որ ապրած եմ 30 տարի ընտանիքիս հետ նույն տունի մեջ, եւ առաջին անգամ լալով դիպի տեղափոխվիմ եւ մինակ դիպի ապրիմ եւ դիպի ապրիմ մինակ ոչ թե Երևան, ոչ թե Հայաստան, այլ Ստեփանագերդ։ Ձին մեգը այդ տարիներուն պետք է իմ հետը սլար կամ այդ օրերուն Արցախ կամ Ստեփանագերդ ապրած պետք է լար, որ սկար այդ դժվարությունն, դժվարությունը եւ ապրելակերպի։ Ասի մենք, ինչ կվերապերի լեզվին, արցախցի այս փարփար ինձ համար լրիվությամբ նորություն է։ Ձին ես ոչ թե հայերեն լարեմ մտահայերեն կամ արևելյան, բայց արցախցի փարփարը լսել եւ օգտագործել ինձ համար ադիգա love challenge մներ, որտեղ ուզես կամ չուզես իրենց հետ պիտի շփվես, իրենց լեզուն պիտի խոսես։ Բացի այն, որ իրենք շատ մարդամոտ են, շատ ինչպես ասեմ, բառը չեմ կտնարկել, բայց բարբարը իրենց մոտ խառներ դարբեր լեզուներով, դարբեր բարեր օգտագործեին, եւ ադի սորվել ինձ համար բավական դժվար էր, բավական ժամանակ Ես ինձ համար կդա, որպեսի նախ ես հասկացնեմ իրենց ինչս էլ գուզեմ որ, երկրորդ ալ իրենք հասկնան որ ես ինչս էլ գուզեմ որ։ Այս էր հիմնական երկու դժվարությունները։ Երևան բոլորովին ուրիշ էր 3 տարի վերջ, այսին կարծես մեծ տարբերություն կար, բայց հոսալ ուրիշ ծևի յանկապրեցա։ Շատ լավ, Մեհեր ջան, մերսի շատ։ Ուրեմն լեզուն հիմնական չելենջն է, ոչ միայն արևելահայերեն կամ արևմտահայերեն, հադուկ փալփալ, արցախի փալփալ, գերվագայեմ ինչքան դժվար էր։ Ջորջ ջան, երևի անցնենք քու չելենջների մասով, հա, երբ որ տեղափոխվեցար Հայաստան, առաջին 6 ամիսը ինչ տեսակ խնդիրների առաջ կանգնեցիր, խնդրեմ հետ շարունես։ Նախ ասեմ, որ ես նախքան տեղափոխվելը մոտավոր ամեն տարին 2-3 անգամ գայ Հայաստան, այցելություն տարբեր ասպես նպատակներով, իսկ վերջին տարին մոտավոր 10 անգամ եկածեմ Հայաստան, առաջ վերջնական տեղափոխվում։ Այս երկիրը բավական ծանոթ է։ Հիմա challenge-ների մասով շատ բարձ է։ Առաջին 6 ամիսը տուն ունիս նույն խնդիրները, ինչ մեկը ունենա, եթե ասենք հայ է, լիբանեն, կացած է Մադագասկար կամ Չինաստան։ Առաջին 6 ամիսներ նույն խնդիրներն են, նոր խնդիր չկա այնտեղ։ Պիտի ծանոթանաս լեզվին, մշակույթին, մարտոց, տարբեր բանը, իրավապան ուր է, նոդար ուր է, պոլիս ուր է, աս ամեն տարբեր բաները պիտի բանես։ Challenge կար, վստահ, մինչև այսօր challenge է, այդպես չէ, որ ամեն ինչ հարթ է, միշտ ամեն ինչ challenge է։ Բաժարը ասեմ, որտեղ մարտոցը իմ նաև մտանության մեջ, որ եթե հայ են, պիտի բոլորը նույն ձևով լինան հայերը։ Մերկով միշտ այսպես է ղաձե, որ հայը պիտի այսպես լա, բայց այդպես չէ, եթե հայը ուրիշ երկիր ապրած ծնած մեծած է, ինքը ուրիշ մենտալիտի է, ուրիշ մշակույթով մեծած է։ Ես ստեղ շատ առաջին 6 ամիսը շատ հարցեր, խնդիրներ եղած են, բայց եթե ես երթայի, ես օրնակ լիբանեն տեղափոխված եմ Դուբայ, առաջին 6 ամիսը նույն խնդիրներ եղած են, ինչ որ հոս ունեցած եմ։ Այսինքն մինչև վարժվի մարդը ինչ լեզուի մասով, ես աս լեզուն ինձ համար մեծ խնդիր է, ոչ թե հոստերի լեզուն, այլ երբ որ մարդիկ ասեն լեզուի խնդիր ունենք, մանավանդ լիբանահայերը, ճիշտ է, հոստերի հայերը ուրեմն լեզուի մեջ շատ ռուսերեն բարեր գործած են եւ թուրսենի գողի համար քիչ մի դժվար է, բայց մենք ալ մտածենք, մանավանդ մենք ասելով ես նախկին լիբանահայ եմ, հիմա լիբանահայերու մասին որ մտածենք, մենք լեզուի մեջ մեծ մասը արաբերեն բարեր գործած ենք։ Այսինքն դուրսեն եկող հայը, եթե լիբանան կա հայերեն շփվի, ինքն էլ մեր հայերեն լավ չի հասկանար, որովհետև գեսեն ավելի, ինշալլահ են սկսած, մինչև մարհաբա ամեն ինչի մեջ արաբերեն գա։ Եթե երկու գոմերն ալ, այսինքն դուրսեն եկող հայը եւ հայաստանցին, հայերեն խոսին, մակուր հայերեն խոսին, արաբերենը, ռուսերենը, թուրքերենը մեջ են հանած, պիտի իրար նորմալ հասկանան։ Դա գե դարբեր բան չի, մի քանի դարբեր բաներ կա, մնացածը նորմալ մակուր հայերեն։ Հասկան երևի։
Շատ լավ, մերսի շատ Ջորջ, Ջորջը ինչպես սա որ խնդիրներն մեկը անակ մեկ չէ, որ ասենք Հայաստանը, Հայաստանի հետ կապված է, բայց ցանկացած որ երկիր եւ ցանկ այդ դժվարությունների, challenge-ների աչքով պիտի գանկնենք։ Հաջորդ հարցը սկսեմ հարցնել ավելի երևի ավելի քիչ մեծ delicate հարց է, երբ որ որոշեցիք Հայաստան դեղափոխվել, արդյոք ձեր ընտանիքի եւ ընկերները աջակցող էին ձեր որոշումին, Անժելա ջան։ Շատ լավ հարցում է։ Ուրեմն վստահ որ արդեն այս որոշումը նախ իմ անձնական որոշումը էր եւ ամենեն մեծ գամ կգամսենք որոշումը ես դված էի, քալով աճակցության, այո, վստահ իմ ծնողքս ինձ աճակցեցան, ասենք համասկայինը ինձ հնարավորություն տվավ եւ որքամ ես հոսուսանիմ, այսինքն ճունեցա այդ մարտիկը, որ ինձ ասին բոլորովին ոչ մի երթալ լավ գաղափար չէ, ընդհակառակը գարկմը մարդոց մտկերու մեջ մտավախություններ կան, որ ինչպես դու պիտի երթաս, ասենք այո, հայրենիքը դե քո հարազատ երկիրը դե, բայց պիտի ապրիս ցեվում այդպես ուսանողական յանք, մինակ յանք, ինչպես պիտի դիմակրավես այս կամ այդ դժվարությունները, բայց գսեմ, գկարծեմ, որ բարձ է եւ բնական է, որ այդ մտավախությունները ունենան, անշուշտ դնող կսալ մեջներարիալ, բայց աճակցությունը, որ հայրենիք հաստատվելու կամ հայրենիքի մեջ ապրելու, բոլորի գոմե 100% աճակցություն միշտ ստացած եմ։ Ուրախ եմ, Անժելա ջան, շնորհակալություն։ Սևակ, կումասով ինչպես էլ այդ սպորտը, աճակցությունը։ Հիմա իհարկե իմ բարեկամս Մեհերեն եւ Ջորջեն շատ դարձել դիլա, քանի որ արդեն ես լավ դարիներու ասենք, թյուրին դարիներու Հայաստան փոխադրեց, անցյալի արդեն շատ բաներ փոխված էր, հիմնական ընտանիքս եւ գնիկը շատ սպորտիվ էին ասնիթի մասին, քանի որ արդեն դիպանան սկսած էր վադելալու շատ ավելի եւ արդեն հույս չի գալ, չնայած հանգիստ կյանք ունենք, բայց մեզի համար futuristic շատ լավ բաներ որ Հայաստանը կան, իհարկե շատ սպորտիվ էին եւ նորեն գսեմ օրերը լավ օրերով արժևենք, բաժակ չեմ գարդել, բաժակը գտնեի մեկը, որ եթե Հայաստան չեմ ուզել եթալ կամ ապրելու դեղ չէ կամ եւ այլն, ինձ համար տրանզակշնը ծյուրին էր, այո, 2019-ին ավելի վերջը փոխվեց, բայց ամգես առաջ գերտա այ գուկայի, որ մինչեւ որ մակեստանին եւ ամեն ինչը վերջացնենք, throughout շատ supportive էին ամեն մարդ եւ մինչեւ հիմա շատ մարդիկ խոսին օրական ցանկություն ունին, որ Հայաստան կան եւ այդ ինձ համար պոզիտիվ բանը, որ չես լսեր, «Ա, ինչու հունես, մի մնար, դիպանան վերադարձիր», թե որ ամեն մարդ գուզե Հայաստան գալ մեր մոտ, այդ քիչ ավելի սուպորտիվ է նման տրանզակշնին վրա։ So, yeah, yes, շատ մեծ opportunity ընդանիքես ներներես, որ why not? It's a chance of so far love decision is շատ լավ է, ուրախ եմ քեզ համար, Սևակ ջան։ Մհեր ջան, ասենք քեզ ինչպես է ասենք իմ բարակաս, ասեմ ատկանալ սպորտիվ կամ քաչարական չեր երկու պատճառով, առաջինը ընդանիքի սպարական մանավանդ մայրս օրինակի համար, որ բիդի բաժնվի, բիդի երթա, դղազավակը բիդի ջամպորտե, բիդի ցկե երթա գործով եւ գրնա վերաթարնան, գրնա չի վերաթարնան։ Մոդիկ շրջանակ ընկերներս նորեն գսեմ, որ 2003-ին, որ Լիբանանը շատ ավելի լավ պայմաններում է չերքան այսօր, եւ մանավանդ լսելով, որ ես Արցախ պիտի երթամ, խենթես, վազանցիր, ինչու պետք, ուր գերտաս, որ Լիբանանը շատ ավելի լավ պիտի լա, ոսմնա, ոստերի արաբետը հնարավորությունները պիտի լավանան, այդպես էլ։ Բայց մի քանի տարի վերջ այն խենթը կամ աբուշը գներեք բարին կորձացիան, որ արաբատ քայլի եւ քնած դարձավ խելացին կամ դարձավ, ինչ ասեմ, ճիշտ որոշում կայացնող անձը։ Դեսեք, հոստեղ շատ կարևոր բան մգա, որ գրնալալ հարցումներում մեջ պիտի լան, բայց կարևոր բան մգա, որ գուզեմ նշել, այսօր ցանկություն ունեցող կամ որոշում առնող երդասարդ կամ երդասարդուի, երբ որ մինագը ուկա Երևան, Հայաստան կամ Արցախ, շատ ավելի թյուրին է, քան թե որոշումը առնելը իբր ընտանիք։ Այսօր ման ինչու գսեմ, որ այսօր երդասարդ ամուսնացած դղամարդ, ամուսին,
Հագարակն անշուշտ ճիշտ են օրեն իր անդրադառնա։ Եթե սպորտ ճունի, աճակցություն ճունի իր գնոճմը։ Այսօր ընդհանրապես արդեն աձույքը ցախող կամ սխալ ճամփու վրա են, մանավանդ եթե Հայաստան կամ Արցախ պիտի դեղափոխվին կամ մտադիր են դեղափոխվելու եւ հագարակը։ Գործի պերմանտ նույնիսկ օրինակի համար, եթե գինը գործ կդաձե կամ ցանկություն ունի կամ սիրահարված է եւ խնդիպես կուզե Հայաստան Արցախ դեղափոխվին, եթե ամուսինեն չունի աճակցություն, չի հաջող իր արակելությունը, չի հաջող իր ծրակիրը, հավատացեք, երկուսեք պետք է համացայնը լան, երկուսեք պետք է զիջումներ տան իրարու, որբեսի այդ դեղափոխումը, այդ հայրենաթարցությունը առաջին քայլեն իսկ դառնա հաջողակ։ Այդ մեկը ես կրնամ հավաստիացնել եւ համաձայնել, որ ին բարակայիս բարեբախտաբար ունեցած եմ այդ սպորտը։ Շատ լավ, մեսի շատ մայրջան, որ քուդ մեր հետ քու էքսպերիենսը չելի, մանավանդ որ ինչպես մեր շադեյու նման տուն քիչ մտալպերություն եւ Ջորջը ավելի շուտ դեղափոխված է, եւ մանավանդ տուն Ստեփանագետ։ Ջորջան, I think քեզ քու էքսպերիենսը ինչպես էր, ճոք մհերին ավելի նման է կամ Սևագին եւ Անջելին Անջելային։ Չէ, իմելերի ուրիշ էր, ուրեմն այդ ես 2011-ին դեղափոխվեցա ապրիլին եւ չեմ հիշի, այսինքն կարծեմ 1-2 հոգի կար միայն, ամեն ընկերներս Դուբայ եւ Երևան եւ Լիբանան, որ սուպորտեր ավ կամ օքեյ է սա իմ կարոս։ Շատ շատ նեգատիվ բան էր, էքսպերիենս էր ինձ համար եւ շատ զարմանալի անգերց ասած։ Սկսելով հիմա արդեն 9 տարի անցած է, գրնամ աներ չեմ ուզերսել, ուղղակի մարդիկ, որ օրինակ նույն մեր դերի դարածքի դերայրը զանգեց եւ գես ժամ ասանք Շանկարոս, որ խենտես ինչ ես դու դերտաս հոն ինչ պիտենես, այսպեսի բաներ։ Ուրիշ մոդիկ ընկեր ունեինք, որ Դուբայ մեծ բիզնեսմեն էր, տելեֆոնով անպայման պետք է հանդիպինք, ասավ իմացա, որ այսպեսի բան մգա, դու վստահ ես, այսպես գես ժամ ինձ հետ խոսա, որ գուզեք որ հասկանալ, որ ես ճիշտ որոշում կայացած եմ կամ քլուխս բան եղած է կամ չեմ գիտեր այդպես բաներ։ Ընդանիքս չեմ ասել 100% սուպորտեր, ոչ 100% թեմեր, բայց ավելի մեր ասկանները ավելի շատ ձաներ դարին, շատ ձաներ դարին, նույնիսկ մոդիկ ասկան կա, որ Դուբայ զանգեց եւ ասավ շատ սխալ որոշում է, պետք է լավ մտածես, չես գիտեր դու նորու գետ ասկոր դու Հայաստանը, չես գիտեր։ Ես պատասխանս միշտ նույնն էր, որ ես կացած ուսումնասիրած եմ, եթե Չինաստան երթա է, այսքան խնդիր չէի ստեղծել, ինչքան ես հիմա Հայաստան երթա։ Մոդիկ ընկերներ ունեի, որ AUB-ի ամերիկյան համալսարանի օրերուն թուրքական տրոշակ կվարեին ապրիլի 24-ի ժամանակ։ Ադոնգարս 20 հարցեր դալ, որ ուր գերտասքոր, ես կսեի, որ դուք AUB-ի տարբեր դեղեր բան գնեիք, չէ, Հայաստան հայրենիք կսեի։ Հիմա այսօր, որ ես եթե հայրենիք կերտամ, գոր քիչ մը ցեզի համար զարմանալի է, ինձ համար շատ զարմանալի է։ Իսկ ամենա զարմանալի ցավալին մոդիկ ընկեր մներ, որ շատ հայրենասեր դղա է եւ իրեն համար բան էր, շատ այսպես շոկ էր, շատ շոկ էր համար, որ ես այդպեսի որոշում արնեմ, չնայած որ ինձ լավ գիտեր եւ ես ավինքը միշտ խոսած ենք հայրենատարության մասին, երբ որ եղավ ժամանակը, ես իրեն առաջին էս, ես կերտամ գորսի, չհավատաց։ Հիմա խնդալունս եմ, քանի որ գրնանք այսօր քիչ ավելի բաններ, ուրեմն ուրիշ երկու մոդիկ ընկեր ունեմ, երկուն այսօր ճշմարտաբար սփյուռքում են, արդեն 9 տարի է, եւ իրենք միշտ կսեն, որ պիտի վերադառնան Հայաստան։ Այսօր 9 տարի է, ոչ մեկը չի եկած հոս, ավելին, ուրեմն երկու մեկ տարի որ անցավ, իրենց մեմեկ ինձ բան, ես Facebook-ին վրա գրեցի, որ մեկ տարի արդեն Հայաստան եմ, ադրան գրեցա, որ կուբաջորով $50 ես բաների վնասերի, ուրեմն մեջտեղ էլա, որ երկու ընկերներ $50 բաներ ածեն, կրաֆտեր ածեն, որ ես մեկ տարի պիտի չմնամ Հայաստան։ Իրենեսի, որ դուն ադ $50-ը $100-ը երկու տարվա վրա, ես գարանտի կնեմ, որ ադ $100-ը դու նորեն կշահես։ Այսպեսի վիճակ էր ճպախտապար։ Շատ բաժաներ կա, հիմա բաժաներու մասին չեմ ուզեր շատ խորանալ, որովհետև մանավանդ հիմա շատ փոխված է նույն Լիբանի վիճակը, Լիբանի հայության վիճակը, ինչպես կնային Հայաստանին,
երկար ժամանակ Հայաստանի մասին միայն նեգատիվներ որ դուրս կերտար, անվորսենք հոստե ցախողած էր դուրս կերտար պատմությունը, մարդիկ որ փախած են կամ դարբեր բաներ, հիմա ավելի լավ է վիճակը եւ հիմա գիտեմ որ ով որոշի Հայաստան գալ, իրեն շատ ավելի այսպես տրագանով իրեն ընդունեն։ Բայց ես շատ դժվար ժամպայով անցած եմ ասում։ Այդ առաջին 6 ամսվա դժվարությունները մեգա ադ էր մարդոց համոզել որ եկեր եմ մնալու ոչ թե վերադառնալու։ Գետ կարտով էր տալու։ Շատ շնորհակալ եմ ջուր ջան, որ քո էքսպերիենսդ մեզ հետ շերելի էր, գազեմ եւ ուրախ ենք որ ադամեն negativity image միտքը չես փոխած եւ չես կասկածած քո որոշումից եւ մնացած ես Հայաստան եւ եւ այս panel-ինգը մասնակցեց գոյ։ Անցնենք հաջորդ հարցումին։ Ուզեմ հարցնել, ինչ հատուկ բան կա Հայաստան, որ ուրիշտեղ չգրցած գտնել։ Անժելա, եթե Երբ որ հարցնես այս հարցումը, միտքիս մեջ գուկա պատասխանը, որ թերևս ինձ համար համոզիչ է։ Առաջին բանը, որ ես հոսքը դա, նախ, որովհետև մեր հայրենիքն է, հարազատություն գա, ճերմություն գա այստեղը, ամենից շատ ապահովությունն է, որ ես հոսքը զգամ։ Չեմ ասեր, որ դիպանանը անապահով է, 100% անապահով երկիր մնա, կամ չեմ ուզեր դիպանանի համար, այսինքն ապահովության կողմը շատ ասենք նվաստացնեմ, բայց եթե պիտի փախտադեմ դիպանանը եւ հոս, վստահ որ հոս ապահովությունը շատ ասե ինձի իմ վրա շատ աստած է։ Նորեն ուզեմ ասել, չեմ ասեր, որ այստեղը 100% ապահովություն է, հոս ալ գա այնպիսի բարականեր կամ ասենք գլսեմ այնպիսի միջադեպեր, որ գտնա լալ, որ մտածեմ, որ չէ, հոսալ գա քիչ մը անապահովություն, բայց եթե պիտի փախտադենք, այստեղ շատ ապահով է։ Օրինակ Լիբանանի մեջ ես իբրև իմ ուսանողական դարիներուս երթևեկություն ասենք ջամպու հանրագարկեր կամ ասենք տաքսիներ շատ կգործած էի եւ շատ բանը դեպքերու հանդիպած եմ, որ ինձ սկսած է, որ անապահով երկիր մը չէ։ Բայց հոս, որ արդեն 1 տարի է հոս եմ, իմ հետս անձնական փորձառությունը ունիմ, որ գրնամ պատմել եմ, ասել, որ չէ, հոսպեղն ալ անապահովություն է, անշուշտ ինչ որ գլսեմ, ադի դարբեր հարց է, բայց ապահովությունը այստեղը, հարազատությունը, այսպես ընդանիք մը ինչպես կու ընդանիքիդ մեջ հանգիստ կսկաս, ազատ կսկաս, ավելի ուրախ կսկաս հոգեգան ամեն գոմե, երբ որ Հայաստանի մեջ սկսիս վարժվիր, ընդելանաս միջավայրիտ, նույն սկացումները հոս կսկաս։ Այս կանով։ Ուրախ եմ, մերսի Անժելա ջան։ Անցնենք Սևակին։ Սևակ, ինչ կդար հոս Հայաստան, որ ուրիշտեղ չկդար կամ յուրահատուկ բանը, որ հոս սկացիր։ Ամենա բարձ բանը, որ վերջին դարիներում ինձ շատ չվանացներ եւ conceptually չի ընդունիր, կարաբան եւ չուրը։ Ասի մարդիկ կգարձեն, կխնդան, կգարձեն, կսեն է ինչ վիտել է իշտիրակկա եվ այլն եվ այլն։ Իմ հիմնական խնդիր սադի չէ, որ իշտիրակ չուն էինք դունը կամ չուր չէինք կներ։ Իմ հիմնական խնդիր սադեր, որ ես իպր երդացար, աշճապ կաղաքի սկուդամ, որ եւ գործեմ որ լավացնել իմ կարգը եւ աշխատիները գա։ Միան ասում չէ շատ մեծ խնդիրներ գա, օրենք կանոնը ասպաներ Հայաստանի մեջ քիչ շատ ավելի հանգիստ է։ Ամենք մեկ ես կմտածեմ որ օքեյ, ես վիդեո օգտագործեմ, ես կվճարեմ, բայց ունենամ, անակ մեջ որ գրնամ վճարել, բայց չունիմ։ Ասպաներ ինձ համար շատ խնդիր էր, չէ որ ես night life աշխատadem, քիշային գանկ աշխատadem, շատ մեծ խնդիրներ ունեցadem ոստիկանության հետ, իրենց խոսած ձևով, օրինակ ինձ համար շատ մեծ շոկ էր առաջին ամենաբզդիկ դեպքը Սոֆիս ռեստորանի մեջ, եւ որ ցայնը մի քիչ բարձր էր եւ ոստիկանությունը եկավ Կասկադի, շատ հարկանքով խնդրեցին ցայնը մի քիչ ցածնել, ադի ինձ համար ուրիշ դարձեր բան մնա, որ ավի եթե Բեյրութը լար գարող ալման օբյեկտը կոցեն 24 ժամ եւ այլն, ասում եմ խնդիրները կան։ Հանգստությունը ինձ համար շատ կարևոր բան մնա, իմ լեվելին գանկից մեջ դերմատոզեմ որ հանգստությունը գտնեմ, եւ ասենք Բեյրութ շատ բիդի վազես, շատ արագ բիդի վազես եւ միշտ խնդիրներ կա։ Հայաստանը դիգաչո ես գավադամ, այսինքն քիչ բան աշխատացելա, անտմա շատ հանգիստ կնա ապրիլ, եւ բանը որ ինձ համար շատ կարևոր է, երկու բաջեթի
համավարասքան է Հայաստանը, եթե ասենք քիչ բաջետով դի աբրիս, գրնաս աբրիս, ունիս այդ շանսը, որ քիչ բաջետով աբրիս, հանգիստ աբրիս, կամ ասենք եթե լավ աշխատավարձ կստանաս, ավելի լոքժերի կյանք կգաբրիս, Բեյրութ ադիգա չի գար, ադի մեր հիմնական մեծ խնդիրները մեկն է, եւ հիմա կորոնայի վաղ շատ դարբերություն է սկսած, ընդանիքս Բեյրութը ես ոսեմ միշտական այդ խնդիրը գա, որ դրամը ասած, բայց Հայաստանը ադիգա չէ, ամենաբարձրը երդասարդ մեր դրամ չունի, մեկ այդ ջուստ մգարն է, գերտա 1001 IQ ունինք, կասկադունին, հրաբարագունին, գերտագենեցի ժամերով եւ ծեց, օքեյ, շապադորվա քիշեր անցուց, բայց ադիգա չի գա Բեյրութ, կամ մնանք Բեյրութի վրա, ինձ ադիգա շատ կարեւոր բան մներ, որ այդ հանգստությունը ես կարծի, երկու, որ ամեն մարդա է, ուրիշ դարպերքին ինկար, այո, ես վերջին դարներում սկսա Հայաստան կար, բայց այդ իմ մեջը շատ բան փոխեց, որ ամեն մարդա է, ամեն մարդ լեզունքի դե, շատ եթե խնդիր գա, նույն պերսպեկտիվով միտնային, այո, կալչուրալ դիֆերենս շատ ունի, բայց վերջով մեկ հատ բաժակն ես հայենգենացի գսես եւ խնդիրները գանցի վերջանա, չի երկարել. Ասպաները կդա, որ ուրիշ տեղ չի գար, արժանությունը շատ մեծ տեր գխաղա լիպանանա հայրուն ասորերուն, ստադիս պես գրնաս զերոյան սկսիլ, հոստեղը ունիս այդ շանսը գրնաս պիարն էլ, կաղաքը նոր գաջիգոր, նոր արշև գերտագոր, սո գա այդ շանսը, որ բզդիգով գրնաս մեզանցուպատ Բեյրութ, ադիգա շատ դժվար էր, այո դեմը գասնից, որ հանգիստ ես, բայց ալավելին քիչ մնա դժվար է, կամ չեն ցկեր, կամ իվան այդ խնդիրները կան, ես շատ ինձ համար բիզիկ բաներ էր, որ կարևոր էր Հայաստանը, ամենաբարձր բանը բուլբուլագիչուրը, դախտագե բենջերը, այս բաները շատ ինձ համար հաջույք կստանա, որ գա ասենք բան մենո, օկտագոնը չէ, օկտագոնը ադիգա երկրորդական հարց է, բայց գա, you have it, եւ որ ունիս, շատ ավելի հանգիստ գաբրիս, շատ ավելի քիչ ստրես գաբրիս, քան եւ որ չունենաս, գամ ասենք սկիզբը քիչ մի ժամար խնդիր էր մոտորով, ամեն մեկ տավ, մեկ հատ կամերա գար, շատ սկսեցի կետ ուդելու արագության, քիչեր այդ բաները, որ մենք վարժված ենք Բեյրութ, ադիգա քիչ մի դժվար էր, բայց հիմա համոզված եմ այդ բաներով, այդ գոմնա գա, օքեյ, ամեն ինչը Հայաստանը չեմ ուզեր ինձ մե, at least, ելե որ ամեն ինչը purple-ը, ամեն ինչ green-ը, ամեն ինչը la la land-ը, ամենք չէ, շատ դժվար կա, օքեյ, բայց շատ հանգիստ են նրանք, թունգ զադես, ինչ դեսակ վիդաբրիս, ես կսկամ, որ այդ ծյուրությունը գա Հայաստանի մեջ, որ զադես ինչպես վիդաբրիս, գամը ծենք դուն կնելու մասին, Բեյրութ շատ տանգ է, հոստեղը գա ծևերը, որ գրնաս, աբակած չէ դելի փերդասարտ իբր նոր, ասենք 20-21 դարյան, 22 դարյան, որ գավարդես համարտանը, գա գարավարական շենքը, որ քեզի ծրություն գտան, այդ ստրեսը չի գա քաղաքը, որ պետք է դուն կնեմ, պետք է 50 տարի բանկի դակ մնամ, սկենի դակ մնամ, բանկան պատվավ չի պատվավ, սկենգա չի գա, ուր բիդի մնանք, այս բաները քաղաքը Հայաստան քիչ ավելի ճիշտ է, ինձ համար շատ կարևոր է մնա, սո մեսի շատ ծեվակ, որ ստրեսը ի շատ կարևոր, շատ կարևոր մի թեմա մասին խոսեցար ճնասած, եւ շատ կարևոր կոմենտներ ունի, գիտեմ, չեմ գիտեր, մենք թե լիպանանեն, թե ոչ լիպանանեն, այլ աշխարհեն մարդիկ կա մեզ հետևին գոր այսօր, բայց երևի լիպանանահայերուն համար ճիշտ է, որ մինչև հիմա պետք է չու երկու անգամ վճարեն, երեքսականություն երկու անգամ վճարեն, եւ նույնիսկ մեկ-մեկ երկու անգամ կվճարեն, թե երեքսականություն չի գա եւ չու չի գա, Հայաստանը ընդհանրապես այս միսի խնդիրներ չունենք, եվ ավելի կարգ ու գանոն գա, Ջորջ, երևի քեզի, Մհեր գներես, Մհեր ջան, անցնինք երևի կու մասով, կու experience-ով, ինչն է, որ չմքի Հայաստան աս դասը դարի է ավելի է հոս կաբրիս, և պամը գա, որ կդալ Հայաստան և ուրիշ տեղ չի գրցալ կտնել, Հայաստան, Արցախ, ես չէի ալուզեր ուրիշ տեղ կնդել, լիպանանեն վերջ, նորեն գսեմ, որ ուրախություն կամ նորեն փախտավորություն է ասպարակային, եւ ես պիտի ցանկանամ բոլոր անոնց, որ նույնիսկ եթե
ցանկությունը ունին կամ որոշում արդեն ունին դեղափոխվելու, բայց այսօր շատ ավելի դյուրին է Հայաստանի մեջ հայ ընտանիք բահել, քան թե Լիբանան կամ ընդհանրապես ուրիշ ոևէ երկիր։ Այսինքն, այսօր ես փախտ ունեցա, այո, ամուսնանալեն ետ Լիբանան հոսքան, ճիշտ է, առաջին աղջիկս չի հասցուցի, բայց երկու վերջին դղազ ավակները ծնած են Հայաստան։ Ինձի համար քիչ մսկացական է, բայց այս հարցումին պատասխանը ավելի սկացական բնույթ կգարձեմ իր ունենա, գործնականը վերջ կխոսենք, բայց այսօր իմ կդրականության համար չեմ ասել, որ այսօր ծնած են Հայաստան, իրենք իրենց պասպորի մեջ born in Հայաստան գրված է, ոչ թե Լիբանան, ոչ թե ուրիշ տեղ։ Ադիկա մեկ, երկրորդ, այսօր հայաբահբանում, որ կկարոզվի դուրսերը, հարկանքս բոլոր երկիրներում, բոլոր քաղաքներում, բոլոր համայնքներում, հոն շատ ավելի դժվար է, քան հոս։ Հոս այսօր ես պետք չունիմ իմ ծավակներուս ասել հայերեն խոսեցեք, հայերեն լսեք, հայերեն մեծեք, հայ շունչով մեծեք։ Արդեն իսկ գամա ագամա աս գյանքը քեզի կվարժեցնեք, որովհետև առավելությունը այն է աս երկիրին, որ ուզես կամ չուզես հայերեն պիտի խոսիս, ոչ թե ստիպված, ոչ թե բարդատրված, ոչ թե հատուկ ձախ պիտի ինես ուրիշ դարգմը համայնքներում կամ երկիրներում մեջ դրամակալուխ պիտի դրամատրես, որպեսի այդ ծավակը կամ ունենան հայկական լեզու, քրագանություն կամ դասավանդություն։ Ասի շատ դյուրին է, հասանելի է Հայաստանի համար, ադի ոչ թե միայն ինձի համար, ցանկացած վերադարձող, դեղափոխվող հայ ընտանիքի համար յուրահատկություններեն մեկն է։ Շատ շնորհակալ եմ Մհեր, անցնենք Ջորջին։ Ուրեմն, տեսեք ինչպես է, Հայաստանը ունի, ես նախսեմ Լիբանի մեջ շատ լավ, իմ կյանքս շատ լավ էր, նույնիսկ ամենակեշ տարիներում նորեն կյանքս լավ էր, հետո Դուբայ որ կացի նորեն կյանքս լավ էր, այսինքն ես հոստեղ չեմ ուզեր համադել Հայաստանի և Լիբանի վիճակը ինչ է, ոնց է, որ այսպես է, ինչպես ուրիշ երկրներում կամ եթե Լիբանան ասենք, հոսալ տնտեսական ճգնաժամ կա, արդեն քանի դարի է, նոր չէ։ Եթե Լիբանան ներքին խնդիրներ կա, հոս մենք պատերազմ ունենք 25 տարի է, մեր զինվորը արդեն 25-30 տարի է խրամադեն դուրս չի ելած, չկա աշխարի վրա ոչ ՆԱՏՕ-ի բանակներն են, ոչ ամերիկյան բանակ, որ 25-30 տարի իր զինվորը խրամադեն դուրս չի ելած, ունենք տարբեր տեսակի խնդիրներ։ Իմ համար միակ արժեքը կամ միակ կարևոր բանը Հայաստանի մեջ, այսինքն ինձ համար առաջնահերթ էր, որ ես ոստեղ առաջին կարգի քաղաքացի եմ, ես հոս ոչ փոքրամասնություն եմ, ոչ դուրսեն եկած մարդ եմ, ոչ էլ պախստական եմ, ոչ էլ իմիգրանտ եմ, ինչ ասար Ամերիկա կամ Կանադա գերտան, ես ոստեղ առաջին կարգի քաղաքացի եմ, այս շատ կարևոր է, և իբրև առաջին կարգի քաղաքացի ոստեղ Մհերին ասածը երկու կա, որ մեր երեխաները ոստեղ իրենք արդեն հայ կմեծան։ Ես լավ գիհիշեմ իմ հայրը և մայրը, ինչքան մանուան մենք զալե էինք, որ ոնդեղ հայկան դպրոց էր չկար, ինչքան ժամանակ և բան դրամատրած են, էներջի դրած են, որ մենք հայ մեծնանք։ Մենք ադիկա հոս չունինք, մենք ոստեղ ավելի կետրոնացում ոչ թե իրենք հայ մեծնան երեխաները, այլ իրենք լավ մարդ մեծնան, իրենք կարողանան մեծնալ, լավ ուսում ստանան, իրենց երկին ավելի լավ օգտնան։ Հիմա գուզեի Վարդանին հարցումին պատասխանել, Վարդան հոնդեղ հարցում, շատ կարևոր հարցում հարցուցած է հոնդեղ, դուք արդյոք դեղացի եք, հայրենատարձ եք, տես պյուրկահայ եք։ Այո, գուզեի գոր հարցներ, բայց սպասեցի վերջացնես, որ այո։ Գնամ պատասխանել, թե հետո։ Այո, ուրեմն ասի երկար նույթ է, մենք բավականին երկար խոսած ենք, իմ կարծիքով հայրենատարձությունը պրոսես է, ինքը մեկ օրվա մեջ է ամենից շատ, մարդը նախ որ դեղափոխվի Հայաստան, ինքը տեր սպիրկահայ է, երբ որ դեղափոխվեցավ վերջնական Հայաստան, ինքը հայրենատարձ է, հետո արդեն իր որոշումով, իր հրած գործողություններով ինքը դառնա արդեն քաղաքացի, այսինքն դու ինչքան մոդիկ կսկաս, ինչքան կսկաս, որ այդ երկիրը քո երկիրն է, ուշուրջիններդ քո քաղաքացիներն են, քո համակաղաքացիներն են, դու աչափ արագ արդեն դարձար քաղաքացի, իսկ դու ինչքան դու գնաս ոստեղ 30 տարի ապրիլ, բայց միշտ սկսած որ դու ուրիշ ես, իրենք և մենք, երբ որ սկսես մտածել,
դու քաղաքացին հերու ես։ Հիմա քաղաքացին ինչպես ցանկացած երկիր, նորեն երկու երկրների օրինակ դիտամ, Չինաստան ու Մադագասկար, հերու երկիրները, որ քաղաքացին ունի իրավունքներ եւ բարդականություններ։ Հոստեի prefer քաղաքացի մենք երկուսն էլ ունենք։ Այսինքն մենք ունենք ամեն տեսակի իրավունքները, որ ցանկացած քաղաքացի ունի։ Մենք ունենք նույն խնդիրները, որ Հայաստանցին ունի, նույն խնդիրները մեջ ենք մենք։ Այսինքն երբ որ բենզինը սոնա կամ իմ էժանցը բոլորիս վրա է դիգա, եւ նաեւ մենք ունենք բարդականություններ։ Բարդականությունները սկսելով որ մենք հարգեր դալի, հարգեր գտանք, լինի այդ բիզնեսը, եթե ես դեռ աշխատի իմ ասականի հարգը, բիզնեսի հարգը եւ դարբեր բաներ եւ մեր բարդքը երկրի հանդեպ մեր երեխաները ծառայեն զինված ուժերում։ Ինձ համար աս երկուքը ամենամեծ արժեքներն են։ Վերադառնամ գարջ բանի հարցին, վարտային հարցին։ Ես այո, ես հիմա գսկամ արդեն բավական ժամանակ, որ այո, ես full վիճակով Հայաստանի Հանրապետության քաղաքացի եմ։ Շնորհակալ եմ, Ջորջ։ Ուրիշ մեկը գագուզեոս ասացին ավելցնե մի բան։ Շատ լավ։ Հոստ վերջ Բոյաջյանը հաստված է Ջորջին եւ Մհերին, արդյոք հեղափոխություն, Տավշի հեղափոխությունը ավելացուց կամ նվազեցուց խնդիրները կամ ինչպես ինչ տարբերություն տեսակ հեղափոխտենեն առաջ եւ հետո կյանքը Հայաստան։ Ջորջ, դեսեք, շատ չեմ ուզեր քաղաքականացնել հարցը, բայց ակնկալիքները մեծ են, բայց պետք է լանք համբերադար։ Փոփոխությունները սկալիորեն դագավին չեն, այնինչ որ բոլորս կակնկալ էինք, բայց պետք է լանք համբերադար, ոչ ավել, ոչ պակաս կրնամ պատասխանել այս հարցին։ Համաձայն եմ։ Շնորհակալ եմ, Մհել, անցնենք հաջորդ հարցումին։ Գուզեի Արաս։ Այո, այո, Ջորջ։ Ես վերջին հարցը հարցեմ, որտեղ կարևոր հարց է, եւ այսօր սփյուռքի մեջ այդ հարցը շատ կհարցվի, ինչ փոխվեցավ եպան։ Նախևառաջ շատ կարևոր է, որ եթե մարդը հայրենատարձ է, ինքը չի եկած երկրի իշխանության համար կամ երկրի նախագահի համար կամ երկրի իշխող ռեժիմի համար, ով որ հայրենատարձ է, եկած է մեհերը գիտե որ դարիներուն եկած է, ես գիտեմ որ դարիներուն եկած եմ, ով որ Հայաստան տեղափոխված է, չի եկած, որովհետև իշխանությունը ոստեղ ով է եւ ինչ։ Մեզ համար կարևոր չէ ով է իշխանությունը, ասի մեր երկինն է վերջում։ Հիմա ինչ փոխված է, անշուշտ շատ բաներ փոխված է, չեն կարնարեսել որ բան չէ փոխված, առանց մտնելու քաղաքականության մեջ, ինձ համար շատ կարևոր բան փոխված է, շատ կարևոր բան, սփյուռքի հետ կապված, որ սփյուռքահայերը ուրիշ ծևով այսօր գնային Հայաստանի հանդեպ։ Այդի շատ կարևոր է։ Եթե ժամանակին միայն նեգատիվ գնային, միայն գտեսնային, որ ինչ սխալ բաներ գրել այսօր ըստեղ Հայաստան, այսօր լրիվ հագարակը, միայն ճիշտ բաները գնային եւ միայն պոզիտիվ բաները գնային եւ Հայաստանի հանդեպ դրամատությունը շատ փոխված է։ Եվ ադի մեզի եւ մարավանդ ռիպետ Արմենիայի համար շատ կարեւոր է, որովհետեւ առաջ երբ որ մենք գիշերը Ֆոլիպանան կամ ուրիշ տեղեր ռոդշոյի գերտային, մեծ մասը նյութին մաֆիայի մասին էր, կորապշնի մասին էր, չեմ դենի չի մասին էր, այսօր հարցերը արդեն ուրիշ են։ Դուն, վարձակալություն, դբրոց, առողջապահություն, լրիվ ուրիշ մագարտակի հարցեր դարձած։ Մհերին ասածին պես, մենք հոստեղ շատ դրական ենք եւ կսպասենք փոփոխություններ, եւ ես կտեսնեմ, որ դարիներ հետո այո, շատ բաներ փոխվելու է Հայաստանի մեջ։ Բայց նորեն ասեմ, որ մեզի համար իշխանությունը չէ կարևոր, ինչքան որ երկիրն է կարևոր, որովհետեւ մենք տեղափոխված ենք Հայաստան իբրև մեր հայրենի։ Շատ լավ։ Ես կարամ բամ ավելցնել, եթե գալի արաս։ Ուրեմն դեսեք, նորեն համեմատականի համար չէ, տեղափոխվող, մտածող, որ մի կուզե տեղափոխվիլ, արդեն իսկ ուսումնասիրող, ոչ մեկ դեն համեմատական պետք չէ թնե որտեղ են որ գուկավոր։ Մեծ բահանջիկներով չէ որ պետք է գա Հայաստան։ Ես չեմ ուզեր որ թրակ, այսին նախ ճիշտ է որ պետք է թրական լաս եւ պետք է թրական մնաս, որովհետեւ հաջողություն գտնես Հայաստանի մեջ։ Բայց ես գոչ վիդեո ուղեմ կամ BDSM բոլոր անոնց որ մեզի գլսցնեին լա ինտերնետով, լա հեռախոսով կամ լա ցանկացած
վեջերի ժամանակ Հայաստանը փոխփոխվի Հայաստանը թող Գյորգին Քիչաչու ասած մաֆիաներեն զերծ մնա մենք այն ժամանակ քայլը գառնենք եւ ուքանք ահա Վասիկ երկու տարի անցած է բոլոր անոնք որ դագավին կսպասեն որ ինչի են ինչի կսպասեն որ օրինակ ես ադի գուզեմ որ ասել եւ արիթ ունեն արիթ գուզեի որ գտնել անոնց ասել Շնորհակալ եմ Մհեր, գազեմ այս պանելնալ ասիեգովա Imagine Armenia Lebanon-ի կապանալ այդ է որ մարդուց օգնել ինչ որ հարցեր ունին, ինչ որ մտահոգություններ ունին, ինչքանով կարողանանք իրենց գայդնել, իրենց հարցերուն պատասխան տալ եւ իրենց օգնել այդ կամուրջը լինել, հա, դերապոխվելու եւ ավելի սմութ լական, ասենք ցախողի կամ վախի բաճարով չստացվի։ Ես հաջորդ հարցին ուզեմ անցնել, եթե մեկը ավելորդ, եթե ավելորդ հանչունիկ ասելու աս հարցին պատասխանով, գուզեի հարցնել արդյոք այսքան ժամանակ, որ Հայաստան դերապոխվեցակ, արդյոք կասկածի դակտրիք ձեր Հայաստան դերապոխվիլը և ինչպես կրցակ հաղթահարել այս միտքը։ Անջելա, իրականության մեջ մինչև օրս որևէ կասկածը չեմ ունեցած, որ ինչու համար եկա Հայաստան կամ ինչու համար այս որոշումը արի, որովհետև մինչև այսօր բարեփախ դապարտեմս չելած այնպիսի դժվարություններ կամ այնպիսի հարցեր, որ ինձ այդ կասկածի դագը դնեն ընդհանրակը, օրեօր հիմա ներկա իրավիճակը նույնիսկ նկատի առնելով դիպանանին, դնդեսական եւ նյութական իրավիճակը եւ հատկապես դիպանանահայության դիմակրաված դժվարությունները ինձ քիչ մը ավելի դրական կողմ է գմղել, որ ես հոս հիմա Հայաստան եմ, լավ որ եկած եմ Հայաստան, առավել իբրև ինչպես որ բոլորը նշեցին Հայաստանը թրախտավայր է, բայց ասել չէ որ իսկապես ասենք ամեն ինչ 100% թրախտի մեջ ինչ որ սպասենք դեսնել, հոսա նույնը կդեսնենք, բայց իմ գարդիկովս Հայաստանը ունի այնպիսի հնարավորություններ, այնպիսի ասենք համոզիչ երևույթներ, որ քեզի չի ցկեր, որ դու կասկածի տակ մնաս, ընդհակառակը օրեոր երբ որ դու հանդիպես այն տեսակ դեպքերու կամ ասենք այն տեսակ միջոցառումներու կամ ասենք ավելի սկսի շահվի միջավայրի հետ, ավելի շրջանակներ կազմես, օրեոր ավելի դու կնդերանաս արդեն, եւ այդ կասկածները, որ արդեն առաջին օրեն թերևս կասկածները եղան առաջին 2 կամ 3-րդ ամիսը, որ արդյոք ճիշտ էր այս որոշումը, արդյոք պիտի գրնամ, բայց արդեն երբ որ համոզված ես եւ երբ որ արդեն տուն աչքի արա, այսինքն գիտես որ ինչ պիտի լա կամ ինչ տեսակ դժվարություններով գրնաս հանդիպի եւ տուն անոնց պիտի թիմակրավես, այսինքն պիտի չհանձնվես, այդ վարակային չեմ կարծեր ոչ մեկ կասկած կոմդկիտ մեջ գարդահայտ, որ ասես, չէ, ինչու համար ենք Հայաստան, Երանի չի գայի, կամ Երանի ուրիշ տեղ մի երթայի։ Շնորհակալ եմ Անջելա, երևի անցնենք Սևագին, Սևակ ջան, մասով ինչպես է։ Իրականությունը գասկածի հարց չի գահոս, ես գասկած չունիմ այդ բանով, որ ես Հայաստան եկա, ուզելով Հայաստան եկա, ես գրնայի ցանկացած քաղաք երտան աշխատել հիմնվել, այդ հնարավորություն ունի իբր education եւ կորդի արումով, բայց ինձ համար հեչ գասկած հարց չկա, ես Հայաստան եկա, իմ բարդականությունը թե Հայաստանի կալչուրի հետ համապատասխանին դժվարությունները դեսնել, նորեն ամեն ինչը լալալեն չէ հոս, դժվարությունները ես ամենը գարնեմ, կսորվիմ, and I fix it եւ գործեմ իմ ընտանիքից կամ ընկերներից կամ հարազատներուս ալ օգնել աշխանով անակ մի չեվոր ես փախեցա եկա Հայաստան ինձ համար ադի էր եւ ես Հայաստան մի դիքամ Հայաստան մի դաբրիմ ռեստորան մի դիպանամ էրի challenge գա շատ եւ ոս Թոնի Ղարաբեդյան հարցում արստավ եթե գնամ արած մեկ վարիանտ շարարակ բադասխանել Թոնիին հետո եթե գուզե անշուշտ զադեն ես իրեն հետ խոսիմ գարցեն որ ինչ չելենջներ գար կամ կեր գա Թոնի ջան շատ չելենջ գա եւ միշտ կա Հայաստան food and beverage մեջ եթե զարգացած չեր food and beverage Հայաստան ասել չէ որ թյուրին էր քանի որ ռոս բիդի համավարածքանի ժողովրդին տեստին եւ այդ գա շատ դժվար բան մնե նոր կալչուր մտնել քաղաքը
աշապ դարիներ վերջ։ Challenge-ը շատ մեծ է, բայց նույն ժամանակ գտնամսել, որ ռեստորան դեվելոպմենթը, կոմպանի փանալը եւ օրենքներ հետեւիլը շատ ավելի ծյուրին է, քան Բեյրութ կամ ուրիշտեղ։ Ես որ եկա 5 վարգանվա ընթացքում կոմպանի պատի 2 վարգանեն տեմպարի մեկ ժամ են հաշվային ամեն տասավորությունները եւ սկսա as a business entity ժամանակը շատ արագ էր, ամեն ինչ օրենքով է, so adoram maxim challenge չիգա ածանել մեջ, այլ ծյուրություն գա, գներես ասա ուրիշտեղ, ուրիշ երկիր company անելու համար budget կուզես, կամ paperwork-ները շատ դժվար են, ասպանները որ մեզի համար ծյուրյուն եղած է հիմա, այդ մեզի համար շատ պոզիտիվ բան մնեն, so challenge միան, ամեն երկիր, ամեն տարբեր տեսակ մարդիկ կան, իրենց իր համապատասխանին։ Այդ համար food and beverage-ի մեջ քիչ մը յեդեն, բայց դժվար է, այդիկա ժամանակի ընթացքում պիտի փոխվի։ Այդ համար ես Տոնին հետ գնամ, հետո զանեմ խոսի։ Նորեն Կասկադի համար բան չի գար, եւ մենք պատրաստվենք որ Հայաստան կան, որ պիտի մնանք, պիտի գրնանք, պիտի չի գրնանք, եւ պիտի կան անգախ համոզված, բաժանակը շարավոր բան մեծավ։ Ես որ նա ասավ Հայաստան գողեսն է, եթե մդա, եթե ետարտի մեկ չանս ունի, ֆունտա խողեցար։ Այդ ինձ համար շատ կարևոր բան մներ ասում եմ, որ 15 տարի ոսե, ես որ վեջ, բիդիկաս, միդի մնաց։ So at adan հոգևորված ես եկա Հայաստան, որ ետարտ չի գա ինձ համար։ Այո, գնալա տուրիստի եմ, ընդանիքի եմ, բայց ասե, this is it, ասի մեր իմ ինձ համար նոր յանքս է, նոր աշխարհս է։ Եվ so far շատ ճանաչում եմ։ Thank you։ Շատ շնորհակալ եմ Սևակ։ Մհեր ջան, եթե դերապոխվեցա Ստեփանագետ, ամեն դժվարություններով, որ ասենք նոր միջավայրեր, լեզուն խնդիրեր, լեզուն ոչ թե խնդիրը, ավելի ասենք challenging-ը, արդյոք ցանկացած բահին կոմոդը տարածացավ այդ գազգածը, որ աչոք սխալ որոշում է կամ աչոք մտածեցի յետ դերապոխվել։ Տեսեք, գազգածը կար, գուզեի դերապոխվել անգերձելանու համար Երևան 2003-ին, որ եկա անմիջապես Ստեփանագերդ, նման աշխարհեն գդրված, միակ գրնամսել, որ գրնալալ սխալ որոշումս կամ եթե ինձի հարցվեր, որ այդ օրերուն Ստեփանագերդ կամ Երևան, վստահաբար Բիլիսեի Երևան անգերց։ Բարձ օրինակ մտալու համար Ստեփանագերդ այդ օրերուն գար 3 ճաշարան, եթե ոչ 2 կամ ինչ-որ է, այսինքն օրինակ կուտամ, որ այսին պայմանները այնպես մներ, որ այո, մեգում համար մանավան ինձի համար գասկացանքի դա, որ ես ուր եկա եւ մինչեւ երբ կգնամ թիմանալ։ Ես որ Բեյրութը ցկած եմ, լավ պայմաններով, այդ օրերուն քաչարերողներ ալ չէին եղած, ես քանի ամիս պիտի թիմանամ, որչա պիտի թիմանամ, եղավ 3 տարի, ասին անցավ 3 տարի, 3 տարի ես թիմացա կամ ընդելացա, հա, կորձը, այո, ամեն մարդու համար շատ կարևոր է, կորձը արդեն քեզի կմղե, որ դու ավելի քիչ ավելի երկար համբերություն ունաս եւ դոգաս այդ երկրի մեջ։ Երևանը լրի ուրիշ փորձեր, մնամատ որ ընդանիքս ալ միացավ, ընդանիքը կազմեցի, բայց այսօր դեսեք, դժբախտաբար մեգա չեր ցանգանար, բայց այսօր քաղաքական եւ տնտեսական պայմանները այնքան դժվարանան Լիբանանի մեջ, որ գազկած ունեցողը նույնիսկ որ տեղափոխված է, կամ պիտի տեղափոխվի, կամ արդեն իսկ որոշ ճափով այդքան հաջող դյանք չի ունեցած մինչեւ այսօր Սիրևան, այդ գազկազները լրիվ կպարադին այս օրերում եղած պայմաններով Լիբանանի։ Դեսեք, ուրիշ բան միևս կա, մենք ոյը մեգուն հոս ենք, որ մենք մեր փորձը գիսենք, բոլոր տեսակի այն դժվարություններեն, որ մենք անցած ենք, ցանկացողը, որ գուզե տեղափոխվել, մենք պատրաստ ենք մինչև վերջ օգտակար լինել, ոչ թե միանաս panel-ի ժամանակ, panel-ն դուրսալ, բայց այսօր մեր ցանկությունը չէ, որ բարդատիր լիբանահայությունը դադարենք լիբանանեն։ Ոյ մեկ ծևով ուր որը լա սպյուրքը կարևոր է, բայց ցանկացողներուն մենք պատրաստ ենք օգտակար լալու ոյ մեկ ատեն, եւ պատրաստ ենք ցանկացած հարցերով, եթե ոչ հիմա չհասցուցին,
Voi mec harțelo, ripet Armenia Micioțac, menc patraste în octagară la loc. Շատ շնորհակալ եմ Մհեր։ Ջորջ, երևի քեզի անցնենք, քո մասով ընդհանրապես չեմ գիտեր, երբ որ ընտանիքդ կամ ընկերներդ կամ ասկագաններդ, երբ որ գործային գոր քեզի ամեն ձևով բայկալիլ, որ կամ նույնիսկ բետնել, հա, որ քեզի հետ թարցնեն, վերաթարցնեն Լիբանան, արդյոք կասկած ունեցա կամ ոչ մի անաչ ժամանակ, հա, ասենք աս մոտավոր 9-10 տարին, որ Հայաստանը ընդհանրապես tepk me yerav gam chem gider ad mtkev unetsak vor torek lipan torek Hayastan yev veratarnak Lipanan gam Dubai che imkovs voch meg ankam gaskat chi yerel vordev nakh yegadzem arakelutyan voch te yegadzem yen yergire portselu meg. Երկրորդը, ես Հայաստան լավ ուսումնասիրած եմ առաջ որ վերադառնամ։ Այսին վերջին կոնե մեկ տարին, որ ամեն ամիս գայինք ոստեղ Հայաստան ուսումնասիրեինք, եկանք 4 տարբեր նույնիսկ եղանակները, որ հասկանանք եղանակը ոնց է, որ Դուբայի մեջ առավել 50-ներ հոսք գայինք, ասենք նվազ 10-ը նվազ 20։ Այդ ամենը տեսած ենք։ Տեսեք, այդ գասկածի մասով ասեմ, ով գասկած ունի ընդհանրապես։ Եթե մարդ եկած է եւ ընդունած է, որ Հայաստան իր վերջնական հայրենիքն է, ինքը չի գնալ Գասկածունը, որտեղ ինչ որ դժվարությունը լա, դուն հոսես մեգա։ Նույնն է, ասենք չինացին, որ Չինաստան է, ավելի ճապոնցին առնում, ինչ դժվարություն լա, այդ մարդիկ իրենց երկրին չեն հերտա։ Երկրաշարժը լա, ցունամի լա, էկոնոմիկ բան, կորոնայա լա, իրենք երկրին դուրս չեն, որտեղ իրենց երկիրն է։ Հոսար նույնն է։ Հիմա ուր Գասկած գնա, որ մարդածքով Գասկած գնա, այդ մարդիկ, որ եկած են Պախստանի հոգեվիճակով, ոչ թե Գարկավիճակով, հոգեվիճակով, որտեղ հայը միշտ Պախստան է գած։ Այսինքն, ոչ թե միայն Հայաստան, Դուբայ կացած է, երթանք փորձեց մի քանի տարի նայեք ինչպես գնա, հետո չի եղած ոնտեղ։ Հավաքված կացած է Կանադա, մեկ հատ նայեք ոստե Կանադա ինչպես է։ 4-5 տարի լավ եղած է, մեծած են բզիկները, այդ կացած են չեք դեր Սաուդի, միշտ հայը փորձել է դեղ մնայեք ինչպես գնա։ Ու հային միշտ երբ որ հարց տաս, ինչ գնես կոր թուղթերս գնեմ որ։ Միշտ Բեյրութ թուղթերս գնեմ որ, Դուբայ թուղթերս գնեմ որ, Կանադա թուղթերս գնեմ որ։ Միշտ թուղթերու վրա է, քաղաքացիություն է, մգրդություն է, չեմ դեր ինչը, որտեղ միշտ բան է, շարժական վիճակ է։ Ես Գասկած կովս չի եղած, ընդհակառակ եղած է, որ տեսած ենք, որ չալենջներ կա, խնդիրներ կա, պետք է այդ խնդիրները լուծել։ Տարբեր տեսակի խնդիրներ։ Հիմա ոստեղ մեկ հատ հարց մը գա, շատ հետաքրքիր է, Գարինե Ներսեսյան գարցնե, որ ինչ կլա բաջարը Լիբան յետ վերադառնալու, ես կոմը իմաստը ինքովս ադի բացարված է, ոչ մեկ էլ Լիբանան վերադառնալու ոչ մեկ բաջար չկա, ոչ թե բաջարը, որ դե Լիբանի վիճակը քեշ է հիմա, ադի իմ բաջարը չի ադեկա, եթե ես լիբանանցի զգայի կամ լիբանի քաղաքացի լայի, ես հիմա Լիբանան բերեի, ուրիշ տեղ դի չա բերեի։ Բայց ես պատճառ չունեմ Հայաստանին դուրս ելելու, որտեվ իմ երկիրը հոս է։ Իսկ բանի հարցը, Վարդանի հարցը շատ կարևոր է, որտեվ մենք երկար ուսումնասիրած ենք ադիգա, ուրեմն մենք խնդիր ունենք, որ Սպյուրքը Հայաստանը լավ չի ճանաչնար, Հայաստանն էլ Սպյուրքը լավ չի ճանաչնար։ Այս խնդիրը մենք միշտ ունեցած ենք, եւ այդ մարդիկ, որ դեղափոխված են կամ հիմա գաբրին Հայաստան, այդ խնդիրներով բախված են։ Այսինքն մենք հստակ կտեսնանք, որ Սպիրկահայը Հայաստանը լավ չի ճանաչնար, Սպիրկահայի համար Հայաստանը ասենք դրախտ է, կամ չեմ գիտեր դեղ մնե, որ ճուրը անվճար է, բլբուլակների ճուրը, կամ չեմ գիտեր դեղ մնե, որ մարդիկ միայն Ապովյանի եւ Մարիոտի կոֆի շոպերում մեջ աշխատեն ամբողջ օրը, ուրիշ բան չեն ներ։ Նույնալ նույն խնդիրը հայաստանցին կով ունենք մենք, որ հայաստանցին Սպիրկահայը լավ չի ճանաչնար, հայաստանցի համար Սպիրկահայը այդ մարդն է, որ կամ Գրիգորյանն է, կամ Գրիգորյանին դղան է, օրինակ հարուստ մարդիկ են, դուքան հոստեղ միայն դուներ գառնեն եւ միայն Ապովյանի կոֆի շոպերում մեջ կմնան։ Մենք այս խնդիրը ուսումնասիրած ենք երկու դպրոցի մեջ, երկու Երևանի դպրոցներում մեջ, եւ սկացինք, որ հոնդե խնդիրը հայաստանցի երեխաները չեն հասկանալ, որ Սպյուրկահայ երեխաներուն եւ նույնը հագարակը, որովհետեւ դարբեր պատկերացում ունեն։ Եվ միակ լուծումը այս խնդրին, որ դպրոցներուն սկսին նախ երկու հայերենները սովորել, մեկ երկրորդը մեկը միշտ կալչերը սովորի, մեկը միշտ հասկանա, որ օրինակ շատ հետաքրքիր է հայաստանցի երեխայի համար, շատ հետաքրքիր է, որ ինչու Լիբան հայեր կան, ինչու Եգիպտոս հայեր կան, ինչու ամերիկացի հայեր կան, երբ որ հարցնեք, չեն գիտեր պատասխանը,
եւ երբ որ քիչ մի խորանան եւ բադասխանները իրենք ստանան, կհասկնան որ հա, լավ, մեկ վարգան, հիմա արդեն ավելի հստակ է։ Նույնել սպյուրքի մեջ չեն հասկանալ օրինակ, ի՞նչ ոստե հայերը ռուսերեն գխոսեն։ Կամ չեն հասկանալ որ ինչու օրինակ երկրորդ համաշխարհային պատերազմը հոս մեծ շոկով բան գլա, գդոնվի եւ գհիշադակվի, բանը որ սպյուրքի համար շատ խորտ է օրինակ։ Որտեղ չեն գիտեր հոստերի պատմությունը, հոստերի դժվարություններով չեն անցած, մարդիկ հոստեղ շատ դժվար դարիներ ունեցած են, եւ նորին հոս չեմ ուզեր համադել մենք, ասենք սպյուրքի մեջ Լիբանան ինչ տեսած են, հոստե Հայաստան ինչ տեսած են, բայց իսկապես Հայաստանի մեջ շատ դժվար դարիներ եղած է, սկսած սովետի ժամանակ, համայնավորության ժամանակ, ազատություն չկար, ասենք մարդու իրավունքներ չկար, հետո ազատություն, հետո երկրաշարժ, հետո Արցախի պատերազմ, հետո իշխանապոխությունները եւ այսպես մինչեւ այսօր կորոնայի վիճակը։ Մեզի համար շատ կարեւոր է որ սպյուրքահայը հասկանա հայաստանցին եւ հայաստանցին հասկանա սպյուրքահային, որ երկու կգրան ավելի առողջ հարաբերություններ ստեղծի նրա մեջ։ Ասի Վարդանին հարցումի պատասխանը։ Շատ շնորհակալ եմ Ջոջ ջան, ճիշտ ասած շատ կարևոր խնդիրների մասին խոսեցար եւ շատ կարևոր pointer-ը stress-ը այդ խնդիրները, որ կարծեմ երբ որ հասնենք այդ լուծումին, որ ասենք եթե երկու գողմեն հասկացողություն գահա, ասենք սպյուրքահային եւ դեղացին, այդ ժամանակ արդեն մեծամասնության խնդիրները արդեն լուծված գլա, այսինքն այդ հասկացողությունը, նույնիսկ եթե մենք իրեն ջամփեն չենք կանցած կամ նույն խնդիրները չենք ունեցած, ուրիշ տարբեր մեր չելենջներ ունեցած ենք, ուրիշ խնդիրներ ունեցած ենք եւ գահարկենք եւ մեր ամեն տարբերություններով եւ նմանություններով միասին որոշենք ճանապարհը շարունակել։ Ես կուզեմ հաջորդ հարցը տալ այդ մասով, որ արդյոք կքաչալերեք ուրիշներուն, որ դեղափոխվին Հայաստան եւ ինչ խրատ գուդակ իրենց։ Անժելա ջան։ Եթե ասենք կաչալերենք, հիմա անշուշտ վստահ կաչալերանքը միշտ գա, բայց ես կնախնդրեմ այս հարցումին դարբեր դիտանկյուններ պատասխանել։ Ես չեմ փապակիր, ասենք սպյուրքի մեջ ապրող հայումը ասել, որ այո, ցույց անպայման պետք է գաս Հայաստան, երբ որ գաս Հայաստանը քեզի հնարավորությունները բաց է, անպայման աշխատանք պիտի գտնես, ամեն ինչ աջակցություն պիտի ընտանա, այսինքն վստահ Լիբանանը լավ պիտի ապրես։ Այդ մտածելակերպով բնավ չեմ մոտենար, որովհետև երբ որ դեղափոխության հարց է, ամենեն առաջ անհատը պետք է ինքը համոզվի։ Եվ այդ համոզումը պետք է ունենա, կամքը պետք է ունենա, պետք է սիրե Հայաստանը, եւ շատ շուտ չի հանցնվի։ Եվ փախտադություն պիտի չտանե Լիբանանի մեջ։ Լանիգա աշխատանքի գոմ է, աշխատավարձի գոմ է, մարդոց հետ հարաբերություններու գոմ է, այսինքն ինքը ինչպես Լիբանանը հադուկ է իր մշակույթով, իր ասենք աշխատանքային ոլորտով, ամեն տեսակետով, նույնպես էլ Հայաստանը իր հատկություններ ունի։ Եվ այդ անցը, որ ունի ես կկաչալերեմ, անշուշտ իր մեջ նախ պետք է տեսնեմ այդ համոզումը եւ կամքը շուտ չհանձնվելու եւ միշտ պատրաստական լալու ամեն տեսակի դժվարությունները հաղթահարելու, այսինքն այդպես չէ, որ երբ որ կա աշխատանքը պատրաստ է, դունը պատրաստ է եւ այսպես ծրախտի պես յանքը Հայաստանի մեջ իրեն կսպասե։ Անի չէ իրականությունը։ Կաչալերանքը միշտ կա, բոլորինը կաչալերեն, բայց կաչալերանքից առընդե միշտ էլ գսկուշացնեմ, որովհետև միան կաչալերանք եւ այսպես վարտակույն բադգերներով Հայաստանը, որ մենք միշտ երազած էինք, իրական քետնի վրա իսկապես այդպես չէ։ Շնորհակալ եմ Անժելա։ Անցնենք Սևակին։ Սևակ ջան, ինչ խոսք կդաս այդ Լիբանանը հայերին կամ հայերին, որ գուզեն Հայաստան դեղափոխվել։ Նախ իմ խորհուրդս, որ եթե Հայաստան մի դիկան, եթե հայրենիքը չպիտիլան, համոզված պետք է լինեն, եւ դեքե մի անգամ են ուսախապ լան, եթե cultural difference դեսնեն, կամ եթե ադ բիզնես սիրկուլի մեջ մնան, որ դեղատի են եւ իրարություն հասկանան, որ շատ կարևոր բան է ապգերդական, որ մենք միշտ ական նյութերում մասին խոսենք, անակ մեգիազը, որ մեծ գրուպ մենք սպյուրքայի մեջ, որ հոս Հայաստան սպյուրք է նեգալ, միշտ ամեն օր ասնյութերում մասին խոսենք, իմ խրատ ես, որ մի կոմպեր մի ենեք Լիբանանը Հայաստանի հետ,
ասի չէ կռնարն է հայրենատարձ ես վերջ հայրենիքի հետ բիդի մնաս բիդի շահվիս իրենց հետ բանակ ամենուն խրազսկուտան որ եկեք Հայաստան շատ մմարդիկ զարմացան որ ես Հայաստան եկա քանի որ վերջին դարիներուն կորզով պանով մի քիչ հերու էի հայրենական կաղոտեն այո միշտ այն հետերին է բայց մի քիչ հերու էի եւ զարմացան ինձ համար համոզումի հարց է ես համոզված եմ Հայաստանով Եղած եմ ատպաներով, որ հեչ կոմպեր չեմ ըներ լիպանանի հետ, կանով ասի նոր կաղաք է, նոր շրջան է, նոր մարդիկ են, դարպեր մարդիկ են, միշտ աղան ամեն օր խոսող գլային ձետ, որ չվակ ինչ կսես աստանք, չվակ չլար կոմպերնեք, բայց լիպանանը աստանք է, լիպանանցին աստանք կմդածի, Հայաստանց աստանք կմդածի։ Մենք չենք կնար կալ մեկ դարվա մեջ, կամ վեց ամսվա մեջ, լման Հայաստանցին, մենտալցին, մեր ուզածին բես լա։ Ասիկա պետք է ընդունին այլևս։ Ուկա մարդիկ կսեն, հա, բայց իրենց ասենք կմտածեն, որ նախ իրենցը չի գարցվանը։ Վեշ, ես հիմա Հայաստանցի եմ, Հայաստանի բնակիչ եմ, ես հոս եմ այլևս, չունիմ բամը Բեյրութի հետ, որ կոմպեր ունեմ։ Շատ չելենջներ կան, եթե իրական հայրենատարձ ես, ուրեմն ամեն ինչի լավ երկեշը բիդ ընդունիս, չէ։ Անակ մեկ չէ, որ ասենք գեներեք աս մեգումը համար չեմ, բայց գերտան ուրիշ քաղաքներ, ասենք Կանադա, Ամերիկա եւ այլն, օ, ոստեղը շատ լավ է, դժվար չանչեք գասին, վնաս չեք Կանադայի մեջ ասանգե։ Չէ, ինչպես որ Կանադայի մեջ անանգե, Հայաստանի մեջ անանգե։ Էսել չէ որ Հայաստան ավելի բագած քաղաք է, հագարագը, եթե պամը դու պետք է սկաս, եթե sense of belongingness եթե ունիս Հայաստանի հետ, այդ արդեն շատ բան կփոխի։ So, միշտ ական այս նյութի մասին խոսինք եւ ցանկացած անց գրնամ եզի խոսիլ, մենք կնանք իրենց օգնել, պատադրել, իրական դեպքերը բացնել, որ հասկանան մարդի, որ ուր գուկանգոր, ինչի համար գուկանգոր, բայց ես անցնամ գնամ ասել, որ ամենը անուշ քաղաքն է ինձ համար ապրելու համար, քանի որ այդ վարգանը, որ հասկանանք իրենց մենտալիտին, ու դեղեն եկած են, ինչու ասանք են, կհասկանանք ինչ է ժողովրդը, որ ինձ համար... Խոսինք ես ստացու ունիմ, մազերս երկար է, օրինակ շատ մարդիկ ատմիտերով գսպաղին, որ ինչպես է, սովոր չէ կաղաքը, culturally, չեն դեսաց, գամ սովոր չեն, it's okay, բերութ եթե ադանգ ես է, չէ որ ադի շիտագն է, գամ սխալն է, ասպաները գա, որ միշտ գլա, որ մեր գրուպներում մեջ է, որ չեն ընդուն իր գոր մեզի, գամ, it's okay, գլա, տունա, եթե ուրիշ կաղաք է, տաս գամ, եթե ուրիշ է բերութ կար ծերքով, նույնը պիտի ելնար, չէ, so, բեք չէ աչապ ստրես ենք, որ դարպեր են, արսենալ են, that's it, հոսես, պետք է մի քիչ խելացի ելա, մի քիչ խելացի վարվի դեղացին են, և ես գնամ ասել, որ իրենց մե բարիսիրտ և օգտակար մարդիկ ես անձամբ չեմ տեսած, քանի որ ես ոչ չափ խնդիրներ ունեցա եւ մինակ լալով աստեղ շատ անգամներ իմ գողքս կեսած էին, ինձ օգնած էին, մինչեւ այսօր գոգնեն, որ հայրենիքի մի քիչ ավելի լավ է լա։ So, իմ advice-ս compare me and ek, նոր քաղաք եք, շատ առունչ քաղաք եք, քիչ մի դժվարություն պիտի ունենաք, բայց always welcomed։ Շատ շնորհակալ եմ Սևակ ու honest առաջարկներուց։ Մհեր ջան, քու աս 10 դարվից ավելի փոցից ելնելով, ինչ խրատկու դաս ադ հայը, որ գուզեր վերադառնալ Հայաստան, բայց քու փորձառությունը չունի, ինչ խրատկու դաս իրենն է։ Խրատ կամ ցանկություն, ես ընդհանրապես նամանավան այն հայը, որ դագավին չէ այցելած Հայաստանը, նվազագույնը առաջին այցը չէ հրած, ես պիտի ցանկանամ եւ պիտի խրատեմ քոնե ադ հայուն նախ մի անգամ քոնե այցել է Հայաստան։ Լավ, ադի մեկ, երկրորդ, չի գա երկիր, որ դժվարություն չունի, նամանավան այն երկիրը, որ մենք հիմա գաբրինքոր մեր հայրենիքը, ադի երկու, երրորդ, այսօր ես ինչքան էլ քաչալեր եմ, ինչքան էլ ասեմ, որ այո տեղափոխվիր, ես չեմ ուզեր բաճար մամանավանդ, եթե հագարակ բարակային ինքը, ինչպես որ քիչարած Սևակը ասավ, խելացի քայլ եթե չառնի, բայց ման եթե լսած պիտի լա մեհերին, պիտի վերակրե իր ցախողությունը մեհերին կամ մեհերի նման քաչարերողներուն։ Ես պիտի ասեմ հետևյալը, նվազագույնը կոնե եգուր, մեկ այցը դրե եմ մանը, և կամ այդ բոլորը, որ այցելած են, բայց դագավին չեն ուսումնասիրած, քելացի ձևով չեն ուսումնասիրած, և մանավանդ այն ընտանիքները, որ արդեն գազմավորված են սպիրկի մեջ,
Նվազագույնը լրիվ դեղափոխություն massayagan մեծականակ հայրով, մայրով, զավակներով թող չնեն։ Թող նվազագույնը կա այն վերջին որոշում գայացնող կամ վստահվող ընտանիքի անդամը, թող կա հոս ուսումնասիրե խելացի ձևով։ Քայլերը թող առնի վերջը պատճառ դառնա իր ընտանիքին դեղափոխվելու։ Եթե մենք հոս ենք պատրաստ ենք ցանկացած Aden իրեն օգնելու քիչ առաջ ասի նորեն ուզեմ գրկնել այն դժվարությունները որ մենք ունեցած ենք անցած ենք մենք հոս ենք որ իրեն ասենք ուշադիր եղիր զգուշ եղիր բայց այսօր Հայաստանը թեթև պաշտպանություն ունելու համար հիմիկվա Հայաստանի հետ ոչինչ ասին թույլ տվեք որ ադիգան ենք հոս պաշտած հիմակվա Լիբանանին օրենքի երկիր է Եթե մենք 51-ին պիտի առնենք, 51-ին 20-20, այսօր եթե մենք տեսնենք, որ Հայաստանը 29 տարեկան երիտասարդ, իմը երիտասարդ մնե։ Այսօր 29 տարեկան տարեկան երկրեմը ինչ կբահանչես։ Նախ մի բահանչեր, երկուր դես ուսումնասիրե, դես ինչ են դժվար, իմ դժվարություններս կգնանալ քո գտչեն, իմ առավելություններս կամ այն իմ ձի համար դեսած հնարավորություններս կգրնանալ քո վրա չեն աստեր կամ կգրնանալ քո ծրակիրներով մեք չեն քալեր բայց այսօր ունիս արդեն իս երկար ջամփա անցած Ջորջի Բես, Սևագ Նորեկ, Անժելան, Արազը անշուշտ դան մարտիկ եւ անշուշտ Ֆիպետի մնացած բոլոր մասնակիցները ունեցած են դարբեր դեսակի դժվարություններ լսեն անոնց եւ ինչու՞ չէ այդ բոլոր լսելեն իդ իրենք հավաքեն այդ բոլոր պատասխանները եւ ըստ այն որոշումը գայացնեն եւ նամանավանդ որ գսեմ որ նորեն ընդանիք են սխալ որոշում չգայացնեն խելացի որոշում բայց այսօր այն Հայաստանն է որ օրենքի երգիր է ամեն ինչ քրված է թափանցիկ է նամանավանդ եթե հայերեն ալգարտալքի դես օրենքները շատ բարձ քրված են եւ շատ թյուրությամբ լա ընկերություն հիմնել է, լա դում ծերծ ցկել է, լա վարձակալության ամեն ինչը հասանելի է բոլորին։ Եվ առավել եւս վերջացնելու համար Հայաստանը բոլորս ալ պետք է գիտնանք, որ միան Երևան չէ, միան փոքր կենտրոն չէ։ Հայաստան եւ Արցախ ցանկացած ծրագիրի մասին ուսումնասիրումը միան թող չկենտրոնանա Երևանի փոքր կենտրոնի մասին։ Թող մեծնե իր ինչպես ասեն դեսլագաննա թող քաղաքներ կա որ իրոք ես մասնակից չեմ բայց իրեն համար իրեն դիտանգունեմ Ջորջը շատ ավելի կգնակ մարամասնել ասի կան հնարավորություններ գրնալ այո Երևանի մեջ չի կան բայց շատ ավելի հաջողակ ծրագիրներ կարողանան Երևանեն դուրս բայց Հայաստանի մեծ քարտեզի մեջ ինչու՞ ած ձևով չառնեն անպայման Երևանի վրա թող չի ծանրափերնեն շուտով չեմ շատ շնորհակալ եմ մհել Ջորջ քեզ գտանք խոսքը Ջորջ ինչ խոսած գուտաս այդ հայերը որ գուզեն դեղափոխվին կամ ոչ միայն հայեր ասենք այդ անձերը որ գուզեն Հայաստան դեղափոխվին բայց այդ փոփոխություն կամ երևի մեզ գտնենք որ եւ գուզեն երևի խրատմը որ մարտուցմե որ ասենք չունքե ցուն եւ մհերը որ համալիա դաս դալի Հայաստան գաբրիկ ինչ խրատ ուդակ նախ մեկ հատ վերադառնանք Հայաստան դեղափոխվի այսին հայ եգողի մասին հիմա եւ Լիբանան արենք եթե մարտը գուզե գոր ավելավ ցանկ ապրի Լիբանեն դուրս երտա ինքը գնա Կատար երտա գնա Կանադա երտա գնա Դուբայ երտա շատ երկիներ գա որ դենդեսյունը շատ ավելավ է Լիբանեն ես եթե մի փոխեր ցանկը իսկ Հայաստան եգողը ուրիշ տեսակ մարտ է ինքը Եթե Հայաստան որոշած է կան, ինքը ուրեմն ինչ որ բան կա միտքի մեջ, որ Հայաստան իր հայրենիքն է։ Ասի բաժանն է, ասի հիմնական բաժանն է։ Եվ իմ կարծիքով Հայաստան դեղափոխվողներուն մեծ մասը այդ առաջին որոշումը, որ ինքը emotional զգացական որոշում է, ինքը որոշումին 98% է մոտավորապես։ Ինքը միտքի մեջ որոշած է Հայաստան երկը։ Հիմա գմնա այդ 2% որ նաև կարևոր է, որ հոստերը պիտի կա ինչ պիտի դնեն։ Եվ հոստերը արդեն մեր տերն է։ Մենք ես կամ մհերը կամ նույնիսկ Ռիպատ Արմենյան մենք ոչ մեկուն չենք համոզեր նստիր գլուխը ու դենք որ եկուր Հայաստան դեղափոխվի։ Ադիգա իր որոշումն է, 98%-ը իր մտքի մեջն է եւ իմ կարծիքով
բոլոր սպիրկայերում մեջ Հայաստան իրենց սրդին մեջն է։ Մենք բեչունինք ադոր վրա աշխատելու։ Չի կա սպիրկայ, որ Հայաստանի հետ կապ չունի emotionally։ Հիմա այդ երկու դոգոսն է, որ ինքը եթե պիտի գա Հայաստան, ինչ պիտի նա ոստը։ Եվ ոստեղ մեր տերը շատ կարևոր է, որովհետև մենք ադիգա գամանավանդ մեհերը, հիները, որ եկած են ոստեղ, մենք չենք ունեցած։ Կանք ոստեղ լավ օրինակ տեսնանք կամ մեզի ճիշտ ուղղություն տան, ուր ինչ պետք է անել։ Եվ մենք այդ բաժարով ստեղծեցինք Ռիպատ Արմենիան, որովհետև առաջին խնդիրն էր, որ ես կհիշեմ դողոց հետ, որ ծանոթացած եմ, օրինակ բացի մեհերեն, մեր առաջին մերն դիպանեն գիտեմ, բայց մենակ Վարդանին, որ ծանոթացա Ռաֆին Կասարջան, որ մենք միասին Ռիպատ Արմենիա ստեղծեցինք, նույն բաներն էր, որ Ռաֆին եկած է Ամերիկայեն, Վարդանը եկած է Ռուսաստանեն, ես եկած եմ Լիբանան, Դուբայեն, մենք նույն խնդիրներ ունենք եւ մեզ պետք էր մեկ հատ գայդ, որ եկավ, ինչ խնդիր ունի այդ մարդը։ Բոլորս օվիրով անցած ենք, օվիրին բաները տեսած ենք, evolution-ը ինչ սկսած է, ինչ եղած է։ Բոլորս խնդիր ունեցած ենք, ասենք նոդարի, դակմանություն, պաստապան, նոր կոմպանի ստեղծել, ID, պասպորտ, անցակիր, աս ամեն ինչը։ Հստակ կարևորը, որ մարդը ճիշտ ուսումնասիրե, հստակ Հայաստան ինքը ինչ պիտի դնե եւ ինչպես պիտի ապրի։ Այս ինքը որոշումը արդեն որոշած է 98%-ը։ Այդ 2%-ն է, որ ինչ պիտի դնե հստակ, ինչպես պիտի ապրի։ Որտեւ հայրենասիրությունը չի բավեր, որ մարդը Հայաստանի մեջ հաճողի, ինքը պետք է ուղեղ ունի, ուղեղը աշխատցնի, որ գրնա կոյադևել հստակ։ Նախ պետք է ուսումնասիրե, ինչ գրնա աշխատի հստակ։ Մենք միշտ մենք սելով Ռիպատ Արմենիա, մենք միշտ մարդոց կաչալերենք, որ կոնե Հայաստան դեղափոխվին, ինչ որ փոքր աշխատանքով։ Նույնիսկ եթե ինքը լավ կորձ չէ կդած, մինիմալ կորձ որ գտնա, կորձով եթե կա Հայաստան, որ իր ծախսերը շատ քիչ դրամով, իրեն ադիգա գեհերիք է, որ ինքը առաջին 6 ամիսը երկրին լավ ճանոթանա։ Ես օրինակ ոչ մեկուն խրած չեմ դար, որ կա մեկ կտոր բիզնես դնա ոստեղ, մենք շատ դեսած ենք, մարդիկ եկած են դուրս են, շատ լավ բիզնեսմեններ են։ 6 ամիս հետո, 8 ամիս հետո արդեն այդ մարդը բանկրոպտ է, պարտներներ հետ գրիվ խնդիր։ Բաներ, որտեղ օրենքները լավ չեն գիտեր Հայաստանի եւ ընդհանուր այդ բիզնեսի կալչուրը լավ չեն ճանաչարոստը։ Երրորդը մեհերի նշածն է, որ պետք է նաեւ նայել Երևանին դուրս։ Բոլոր հայերը գուքան ոչ թե Երևան, այլ կենտրոնը գնային։ Որ ինչու բաժար կա որտեղ, որտեղ ընդհանրապես սպյուրքի մեջ հայերը գետոներու մեջ կապրին։ Ասենք Լիբանան, Մարմխայել, Բուրշամուդ, Հիմաքիչ, Մանտիլիաս, Եգիպտոս, Հորտանան հայերը ընդհանրապես գետոյի մեջ ապրած են եւ այդ գետոյի մեջ են։ Օրինակ բասկա հայերը նորեն իրենք գետո ունեն Տեհրանի մեջ, իրենց մեջ ապրած են, ոչ հայերը հոսք կան, ուրեմն հայերը գետոն բան է, գետրոնն է, բոլորս հոն պետք է ապրին։ Բայց ինչու գետրոն պիտի ապրի։ Նախ գետրոնը այսօր սուղ դեր է, ոչ թե մի ընդուները, այլ խանութները ամեն ինչ ունի, յանքը տան գետուն գրնաս 5 վարգյան, 10 վարգյան հերո ապրել գետրոնին եւ ավելի լավ գրնաս ապրել։ Եվ պետք է նայել Երևանին դուրս։ Երևանին դուրս շատ օպորտունիտեն կա, մանավանդ մարդիկ, որ ասենք ընդանիք չունեն, ամուսնացած չեն, սկիզբն են դերերից կյանքը, գնան իրենք Գյումրիի մեջ կամ, չեմ դեր, Գորիսի մեջ կամ նույնիսկ Գյուղերու մեջ, գնան շատ մեջ աշխատանք կնել։ Եվ այսօր մենք ժամանակին չունենք, բայց այսօր շատ օրինակներ կա մարդիկ, որ եկած են աշտարակ, եկած են Եղվարդ, շատ մարդիկ այսօր Գյումրիին, Գյումրի, Ստեփանակերտ, նույն այսօր Կաշատաղի մեր ազատագրված դարաշրջանում շատ մարդիկ կա սպյուրքահայեր, որ եկած են եւ հոն ապրած են եւ հավատացեք, իրենց կյանքը շատ ավելի լավ է, բանի մասով, որակի մասով, ոչ թե միայն որ հայրենիքի մեջ են, որակի մասով իրենց կյանքը շատ ավելի լավ է, քան որտեղ որ եկած են։ Եվ ոս Ռիպատ Արմենիայի դերը, մեր դերը ոստեղ հետեւյալն է, ոչ թե մենք համոզենք, այլ մարդոց ճիշտ ուղղություն տանք, որ ինչ պետք է անել այս դրության մեջ։ Նորեն գսեմ, Հայաստանը գնմանի Չինաստանին եւ Մադագասկարին։ Երբ որ մեկը դերտա Մադագասկար, ինչ պետք է անի, պետք է ուսումնասիրի այնտեղ։ Նույն եթե Սևագի հիմա որոշի Մադագասկար երթալ ռեստորանը բանալու, դերտա բիզնեսնալն է, մարքեթ ռիսերչն է, ուսումնասիրի մեկ հատ շուգան, գնա լավ աշխատի, ուսումնասիրի լավ շուգան այնտեղ, ինչ պետք է, կալչուրը պետք է, մարդիկ հոն գսիրեն ու դել, թե չեն սիրի ու դել։ Այս ամեն ինչը շատ կարևոր է, նույն օրենքները, նույն ընդացքը պետք է Հայաստանի մեջ լինի, Հայաստանի համար։ Շատ խոս։ Չէ, ընդհանրապես շատ շնորհակալ եմ Ջոջ ջան։ Ես կուզեմ շնորհակալություն հայտնել մեր մասնակիցներին, Անժելա Դավելյանին, Սևակ Դեմիրճանին, Մհեր Բոյաջանին եւ
Ջուրջ Թապակյանին, որ կարողացան մեր հետ գիսել իրենց փորձը, եւ գուզեմ շնորհակալություն հայտնել մեր ունգընտիներուն, լիբանանեն եւ ուրիշ երկիրներեն, այլ երկիրները։ Ինչպես գիտեք, Հայաստան ուրիշ երկիրներուն նման իրեն անձնական դժվարություններ եւ արաբերություններ ունի, եւ Հայաստանը լավ տնտեսական աճի մեջ է եւ այդ պատճառով փորձառու մասնակիցների գալիք ունի, եթե գմտածեք տեղափոխվելու Եվ այլ եթե գմտածեք Հայաստան դերափոխվելի եւ այլ հարցեր ունիք, խնդրեմ թիմեք Repat Armenia-ի մեզի գնաք մեզի Facebook-ով գրել, LinkedIn-ով ինձ գրել, ցեզ գպատասխանեմ, ցեզ առողջություն կմաղթեմ, լավ եղեք եւ ծեսցյուն։